Дверь кастыгас. Ir pusne lalia bivin. Virš ir stėvačinės stumbul, rūdin, kad ar vėlė gurdic. Uzume pastėrač, kam vėcnel. Abo mi zangarek, mičias gaim baži. Na, mičias gaim numče. Ir urtarkum patuhanin nustac, inč vorbane rūgum. Hima jes nranka hait na beren. Karik čka argi sark bazel, nustek aš hatek. Inka gaga. Inče? Ерорт нам когда миловается. Воман митикин. Калинки нас ганунур. Их на харазан нам без бабу. Искин чё тикин? Мы та цела керпиз, дарс вас не лице с гацвом. Ай груне. Хокус меч унай нутюне. Аствати мичи нас из борчен ханару. Просас лез вилсу шухие. Усу чухин тикин че? Искин чё я исписи? Хартин вочов грун. Мартун хатуке сгал, мат керки сел. Королия сгал его найнутюна. Королия? Сакайн харк чурка. Байца сканал авели дежваре. Айна мене не вгрумен, хуйсунен ворка сканан. Антес вор петкчи цитагал. Мите ес цитагумен. Ес хорафес карек цумен. Айо берек. Ага, катастинг. Хандрам. Сэд. Тогмана, кому то цинк? Лавинчка? Норис Карпачева. Ах, Карпачев. Карпачев. Евгений Сергеевич. Оч-оч, дешь два ваты. Вот сен даник мона хорошим неркан. Арача лирен черзерком. Ай за шхату мер чата чанснел. Искима гали сен вайлуш тесков, ев хетнел беруме. Пор трамадрюцю на парцер пахи. Болар айн алкохолик нере ворон, цес хандибелем. Тесакан урен артарацунум են իրենց վարկագիզը. Ընդվորում շպոտում են պատճարն ու հետևանքը, այն իմաստը, որ նախ եղել ողին, և հետո միայն նրա այս կամ այն հետևանքները. Նրա վերջին գործողումն էլ այնքան լավ չստացվեց. Այսինքն քարտուղարությունը։ Այո։ Ձելավ, ասենք նրան տեղափոխեցինք մի այլ բաժին։ Ով է գնալու ժինև։ Նշանակում է չենք հեռացնում։ Ինչու շտապեմ, գուցե ոտքի կանգնի։ Ով է գնալու ժինև։ Բաժին առաջարկում է Ալյաբիվին։ Այո, այո, առաջարկում ենք։ Այն բարձրացակն է Յուրի անունով։ Յուրի Նիկոլայիչ։ Յուրի Նիկոլայիչ։ Լավ։ Ինչ ծառայություններ եմ ադուցել, գրել կարող է? Կարող է, կարող է. Հետո երկու լեզու գիտի. Այո, մգիմա. Լավ, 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 լավ. Ուրեմն չորս տարի նամակների բաժնում են ստել. Այդպես է ստացվել. Ստացվել. Ինչ կա, ստաժ եմ աստակել.
Դե լավ. Եվգենի Սերգեյիչ, ներս մտեք. Այո. Զանգարեցեք արդյունաբերական բաժին, 26-15. Այո. Լատ չի, ծույս որ ձերուկին. Բարև. Ով, բրավ, բրավ. Դոնը կատիվուն ես եկանոմիստում թիտ պարսոտված? Այո. Աստիրասկուն ես դուր չի գալիս այդ հարավարան կպեց? Հետաքտիվ. Բարապես, այստեղ և այստեղ. Այս պարվերությունը ես ամբողջովին կհանի, քանի որը բարացիորին կրգրում է հրայդրի տեքստը։ Նով, ասաս թե կրգնում է չէ։ Կարտա, կարտա, դելա բոճաբա, մի կրճատիր, ինքս գլուվ կհանի։ Հանչկան շատ են, երկրորդական նախադասություններ Ես վերջին պարբերությունը մանում։ Ես լսում եմ, դե Սերգեյ Սերգեյիչ։ Ստիպում եք սպասել, զգացնել եք տալիս, ուզում եք ընդգծել։ Իբրև թե չգիտեք, կեն սախինտ երիտասարդ։ Նանց հակին վրայով պատանի։ Հրաշալի է, գործեցիք նրպորեն, գեցեք։ Այդ ինչի մազին եք խոսում, Եվգենի Սերգեյիչ, յուր, կեզ բաշում եք։ Բսեք, դուք, պատվելիս, չեք տեսնում արդիկ խոսում են։ Եվգենի Սերգեյիչ, անհարմար է գնանք, ես ես տոն կվակցեմ, և ճանապարին էլ կզորոցենք։ Ինչպիսի ազնություն, ինչ հաճելի երիտասարդ է, խելակ բալիկ։ Ոչ ծխում է, ոչ խմում, ոչ էլ հայհոյում։ Չէ, ինչու, ծխում եմ, խմում եմ, պատահում եմ մեկ էլ հայհոյում եմ, բայց իմայի հարկը չի ուզենա։ Ուրեմ են գող է գող գալիս եք, ու առաջ անցնում, սովոր եք գրավել տակ տեղեր։ Սպասեք, Եվգենի Սերգեյիչ, եկ Կյանքում ինչ ես տեսել, ինչ գիտես, ինչ ես սիրում արդյոք, երևի ինքդ կես, այն էլ հանդիսավոր պահերի։ Լսիր, ինչ ես կպել ինձանից։ Ուր ես խծկվում, նախ պետք է ինչ-որ բան կարողանալ, ինչ-որ բանի համար պատասխան տալ։ Ինչ-որ բան ներկայացնել բացի սեպական պսլինքից։ Դե գիտեք ինչ։ Հա, մենք գիտենք, իս դու գիտեք այդ այդ հարցը։ Յուրա, չգնաց, հիմա նա կեզ կոնդունում։ Սա կեզ համար թվիստ պարել չի լկստվածների հետ։ Այստեղ պետք է գլխով աշխատել։ Ինչու եք այդպես խոսում։ Իս դու ինչ եք այդպես անում։ Լսեք, Եվգենի Սերգեյիչ, գնանք ես ձեզ տուն կուղեցեմ։ Գնանք որցի։ Евгений Сергеевич. Юра! Олега! Николай Арсамович, кезе спас. Аля бе, подарвар дез мочче? Гнац? Искин че рану на интер. Ну, хаури мазык. Ага, ты инч. Че, если на ранек пес, чем толми. На Иргорду че авартел? Айо, гналу и Урал. Գործովում պատրաստ է, այա, անպայման։ Ինչ ետ ինչ որ բան է կտարարոն։ Տեսնում, ինչ տել չի գտես թե ինչ ես ուզում։ Ինչ է, փոխադրում եմ։ Ո, չեմ փոխադրեմ, ինչ է գորնի ուրասկի այդ հաշերները չպակեմ։ Ստիպված եմ գնալ։ Գորնա ուրարձ։ Ուրիշ ոստեղ։ Աստված եմ։ Գործողման համար ինձ շնորակալ եղ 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 ե
Շնորհակալ եմ, Վլադիմիր Կոնդրատ։ Ինչեմ, ես պնդեցի, որ գործում եմ։ Շնորհակալ եմ։ Գործողում պատրաստ է, փողը դրամարկղում է, տոմսը ընդհանուր բաժնում։ Այս նամակները հել վերցրու հետը։ Գործը հետա խսկիր են, չէ չի գնալ։ Ինչ են կպել այդ Կանդակովից։ Ումիթում են։ Կանդակովից տեղական դատախազից։ Հա, դատախազների մասին միշտ էլ գրում։ Ինձ դրա համար էլ դատախազներ են։ Օ, Անիկինա։ Ինչ կլինի վիճակս, եթե պարզի, որ Անիկինան կրամոլությամբ տարապող խենթ է։ Հա, իմիջալուց քեզ զանգահարեց քո տոյսկան։ Ինչ տոյսկա։ Նա, որին դու անվանում ես Նինա։ Գիտեր, որ այդ Նինան ամենասովորական Անտոնիդան է։ Տոյսկա։ Ճիշտ ասած, կլի, ինչպես որ ես աչքաթաղայ արել։ Աշխատանքի ժամին հեռախոս նախտոտել անձնական խոսակցություններով չի թույլատրվում։ Աշխատիր, աշխատիր։ Մենք աշխատում ենք։ Նինա, բարև։ Այո, ինձ զեկուցեցին։ Չէ, այսօր բանդուս չի գա, ես մեկնում եմ։ Այո, շտապ։ Ու ես մեկնում եք Ալիպսոնովը շտուցածը։ Ոչ, ուրավ, 6:30 է գնացքով։ Ինչու 6:30, երբ գնացքը մեկնում է 10:40։ Գուցե կլրես։ Ոյ, ինչու ես խաբում, աղջիկ։ Ինչ։ Չէ, մի 10 օր ոչ ավել։ Դու այս տեղարանց ինձ շատ չէ թրվորաս։ Նա այդ իսկ ունիվետ ընդունեց գիտություն։ Լավ, լավ, կատակում եմ։ Ասում եմ, քեզ չափավոր պահիր։ Ես, don't forget me։ Բայ բայ։ Բայ բայ։ Մայրինի լեզով այլևը չի ստացվում։ Միջազգային բաժնիցը իսկապես որ։ Ապուշություն, բթամիտ մտահղացում։ Ասացեք, խնդրեմ, սա է 23 շենք։ Այո։ Չգիտեք վեց երրորդ մուտքը որն է։ Աջ գնացեք։ Շնորհակալություն։ Ես չեմ մեկնել։ Ուր այն մարդը։ Չեմ հասկանում, ումս փնտրում։ Տանորի շոշոք չկա։ Ուսկով կարող է լինել։ Մայրիկ աշխատանքի է գնացել, դու գիտես։ Դե, ումն ես պետք այլ խանդի տեսարանը։ Դե թող, դե թող։ Գիտես ինչ, քո այդ պորտկումները ժամանակի ոգով չեն։ Դե թող ինձ։ Քեզ ասում եմ իջեցրու։ Դե իջեցրու, դե թող վերջտուր։ Դե թող։ Դեռ չեմ մեկնել արդեն նոր սանրվածք։ Ոյ։ Իսկապես ինչու չես մեկնել։ Դա ռազմական գաղտնիք է։ Գործում ենք, ամեն ինչ վայելու չէ, պատշաճ տնավարի։ Իսկ դու ինչ էիր ուզում։ Իսկ ես կուզենայի։ Ոյ, թող, թող, դե վերջտուր, վերջտուր, վերջտուր։ Այդպես կկանցնենք ենք հի լավագույն տարիները։ Դու կնստես կգործես, իսկ ես քեզ կնայեմ։ Լավ երկ այդ վիճակից։ Որն է։ Չնայել։ Այո։ Բայց լավ կլիներ մեկնելուց առաջ իմանայի, թե ինչ կա այնտեղ։ Որտեղ։
Այստեղ։ Կարող ես համարել, որ ոչինչ չկա։ Եվ դա քեզ իսկույն կհանգստացնի։ Բայց լավ կլիներ, բարեկամաբար ինքդ ասեիր։ Որոշ բաներ կան, տարբեր բաներ են։ Նրա գլխում մտքերը չխչխկում էին, ինչպես ավազահատիկները զանգուլակի մեջ։ Ինչպես հասկանալ, որպես վիրավորանք։ Ընդունիր որպես ցիտատ։ Ես այդպես էլ հասկացա, ինքդ հորինելի վիճակի չես։ Դե իհարկե։ Ինչ ես մտածում։ Ինչի մասին։ Ամեն ինչ սկզբից սկսենք։ Ես դա լուրջ ընդունեցի։ Իսկ ինչու։ Որովհետև դու դեռ փոքր ես։ Ես 5 տարում մեծ եմ քեզանից։ Ես կին եմ։ Դե ինչ կին ես, գրողը տանի դու մի կամակոր չարաջեցի աղջիկ։ Ոյ դե վերջտուր, վերջտուր, թող ինձ, թող ինձ, վերջտուր։ Սա ինչ ուղակացույ է։ Նոր-նոր բաներ են։ Եվ երբ ես հասցրել։ Երբ ես կույ բշով մի, հա։ Մոտավորապես։ Ճիշտ է, ձմերը ժամեն ինչ համանքնում է։ Շերլոք Հոլմս։ Իսկ սա ինչ բան է։ Ո՞վ է սա։ Մի տղա։ Այդ ես էլ հասկացա, իսկ ավելի որոշակի։ Չեմպիոն է։ Ինչի չեմպիոն։ Միության։ Իսկ սա ինչ է։ Վոլգա է։ Սա ո՞վ է։ Նիկերի։ Այո, քեզ հետ ինչպես ասում են, մարդ չի ձանձրանա։ Ուծես անսից մեկն ինձ նվիրես, միայն թե առանց չեմպիոնի։ Այսա։ Վերցրու։ Ո՞վ ես դու։ Իսկ դու։ Այո։ Լավ, ես գնացի, իսկ դու ինչ պիտի անես։ Ուշտից կմաշվեմ։ Ես այդպես էլ կարծում էի։ Ես գնացի։ Վերջ, վերջ, վերջ։ Քայլիր, եղբա իր թղթակից։ Այ, միջայլոց ինձ տեղափոխում են միջազգային բաշին։ Հա, հետո ինչ։ Մի երկու ամիս հետո կմեկնենք հեռու երկրներ։ Այո։ Այո, մնաս բարով։ Մնաս բարով։ Դուք չեք ասի, որտեղ է գտնվում Գորնովրանսկի ռաբոչի թերթի խմբագրությունը։ Գորնովրանսկի ռաբոչին։ Ой, դուք սխալ եք եկել։ Դա նոր քաղաքում է։ Ինչտե՞ղ։ Գորցկոմի շենքի կողքին։ Այո։ Դուք հիմա ավտոբուս նստեք եւ գնացեք մինչեւ Շուրջգորցկոմ։ Հետո նստեք 6-րդ համարը։ 6-րդը։ Այո։ Ինչ ասում 6-րդ համարը։ Նա պետք է 3-րդ համարը։ 3-րդը, 6-րդը պետք է։ Ոչ, ինչ ասում։ Դե լավ, հերիք աղջիկներ, դուք սրանց մի լսեք, որ թողնեք շատ կխոսեն։ Այ տեսնում եք ավտոբուսի կանգառը։ Նստեք ավտոբուսը գնացեք մինչեւ վերջ, այնտեղ որտեղ խողովակներ են թափված։ Հետո հարցրեք միլիցոներին, նա ձեզ ցույց կտա։ Ասացեք, խնդրեմ, որտեղ է գտնվում Գորնորարսկի ռաբոչի թերթի խմբագրությունը։ Առաջին նրբանցքով դեպի աջ, երկրորդ նրբանցքով ձախ, անկյունից երրորդ շենքը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն ձեզ այստեղ են բերել Անիկինայի նամակները։ Ոչ միայն Անիկինայի։
Բայց չէ որ սրանք հաստորագիր են։ Ոչ հաստը, ոչ աշխատանքի վայր։ Կարծում եմ, որ այս բոլորը գրել Անիկին է։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Ձեռագիրը մի տեսակ սարքված է։ Նամակներում կրկնվող արտահայտություններ, ուղի անձամբ ինքը չի գրում, այլ ազգականներից որևէ մեկը։ Նշանակում է դու գտնում ես, որ այս բոլորը հորինված է։ Եվ ինչ որ այստեղ գրված է, չի համապատասխանում իրականությանը, ճիշտ է։ Գուցե համապատասխանում է։ Երևի մեզ մոտ էլ այդպիսի մարդիկ կան։ Ինչպես է երևի, եթե կան, պետք է բացահայտեք։ Դա մամուլի առաջնահերթ խնդիրն է։ Այո, իհարկե։ Բացահայտել պետք է։ Իհարկե պետք է։ Մենք էլ ենք զբաղվել այդ նամակներով։ Այդ բոլորը նա է գրել։ Այո, բայց սրանք դեռ բոլորը չեն կարող հաղթանել։ Համեցեք, Եվ ինչ, ոչինչ չհաստատվեց։ Ինչպես ասեմ ձեզ, գիտեք ինչ, հիմա էջերը կհանձնենք և հիմնավորապես կզբաղվենք ձեզնով, կզբաղվենք ձեզնով խորապես ու հիմնավորապես։ Ինչ ես կանգնել, Վալյա։ Էջը բերված է։ Մյուս էջը բեր։ Երևի դեռ շարված չի։ Երևի։ Գնա բեր, Վալյա։ Գնա բեր։ Վալյա, արի տարեջը։ Իսկ դու որտեղ եք իջել։ Առայժմ ոչ մի տեղ։ Լավ տանտեր ենք, լավ խոսք չկա։ Որտեղ ձեզ տեղավորենք։ Հեշտ է ասել, մեր հյուրանոցում եղել եք։ Ասում են չարժը են տեղ գնալ։ Ճիշտ է, չարժի, այնպես են խսկվել, որ ոչ մի ուշ նրանց տեղահան չի անի։ Ինչ արած, ընդհանրապես 18 սենյակ է, իսկ քաղաքը տեսակ ինչքան է մեծացել։ Երկորներին ուղղակի չեն կարողանում տեղավորել, դրամա մրջեր բևեռից։ Ինչև երբ, լավ վերնագիրը չէ, ինչև երբ, կամ կարելի ասել, իսկ սայլն այն տեղ է մինչև որս, լավ է չէ։ Ներեցեք դուք ինչ եք ավարտել։ Ժուռնալիստական, իսկ դու։ Միմո։ Ֆիրմա, իսկ ինչ ժամանակների բաժնում։ Ժամանակավորապես։ Կանք չառնել կես ճամփին, ոմն պիստոլետով, փնթփնթում է քաղաքային իշխանությունների վրա։ Իրավացի է ընկեր պիստոլետովը, իրավացի է։ Գուցե ինչ-որ բանում Անիկինան էլ է իրավացի։ Անիկինան։ Ոչ, մենք էլ ինչ-որ բանում իրավացի ենք, բայց դա հարցի լուծումը չէ։ Ինչ-որ բանում իրավացի լինել ամենադժվարը չէ, ամենադժվարը լավ աշխատելն է, ինչպես ասում են քո տեղամասում։ Այո, ճիշտ եք ասում։ Ես ինքս ցույց կտամ, միայն ավելի ուշ։ Իսկ դու այստեղ պտտվիր։ Տեղավորեմ ձեզ Անիկինայի մոտ։ Անիկինայի մոտ։ Ինչ կա, որ կապրեք այնտեղ։ Ես եղել եմ նրա մոտ այս նամակների հարցով։ Երեք սենյականոց տուն ունի, մի տնակ էլ բակում ունի։ Վալյա։ Բայց տնակը զբաղված է, Էլիզանգը չի աշխատում։ Որքան ինձ հայտնի է, մի սենյակը տալիս է վարձով։ Վալյա։ Տունը հին է, բայց մաքուր է պահում։ Ուրեմն նա սեփականատերը։ Սեփականատերը, այո, հետո ինչ։ Մայրս էլ սեփական տուն ունի։ Այնպես որ Անիկինայի հիմնական առատը այդ չէ, մեր քաղաքի կեսը տնատերեր են։ Ինձ թվում է շատ սրա միտքը լինի, մի գնդակով երկու նապաստակ, կացարան և աշխատավայր։ Լավ միտքը ասա, չէ։ Իսկ իմ կարծիքով դա նախադեպ բան կլինի, ապրել նրա մոտ, նա իսկույն գլխի կընկնի։ Հետո ինչ, հետո ինչ։ Թե դուք ուզում եք մինչև վերջ ծպտյալ համդես գալ, հա։ Հենց այստեղ գող ուրաց սովետական մեծ ժուրնալիստ Յուրիա Գյաբևը ստացավ ալպինիզմի առաջին դասերը։ Ժավակրատն օգնում է լրտեսին։ Սողալու ծնվածը թրշել չի կարող։ Շատ վեր բարձրացար թունավոր օձ, ասաց նա, հետո լաց կլինես և կզղճաս։ Ապուխտին։ Մոտենում ենք Անիկինայի կալվածքին։ Ահա նրա քարերը,
ահանրատունը, երկու մուտք, երկուսն են մեխված, այնպես որ բակից կմտնենք. Դարպասին գրված է կատաղած շունկա, բայց դա ճիշտ չէ, շունը սատկել է, արի, մի վախնա. Այ չեզ բա, բաղթերը շբերես. Սպասենք թե գնանք. Ռադյոն չի անջատով, երևի հիմա կգա. Ռադյոն չի, շուրանը երկում. Մտնենք նրա մոտ, իրավիճակը պարզենք. Զգուշ. Բարև ձեզ, Ալեքսան Վասիլիչ. Բարև Շուրը. Բարև ձեզ. Բարև ձեզ. Ինչու եք բարե հաջել? Գործ կա. Ինձ հետ? Չես հետել? Պարտե, տանտիրուհուս հետ. Հիմա կվերջացնեմ. Տանտիրուհուդ հետ. Ներս մտեք, ինչու եք կանգնել? Նստիր. Երկու խոսքով պատմեմ ձեզ նրա մասին. Անունը Շուրա է, Ալեքսանդրա Իվանովնա, ազգանն ու Ակայումով է, իսկական ազգանը կարծեմ Գավրիլովա է, թե Գավրիլ կինա չեմ հիշում, գրվում է խորթոր ազգանն ու Ակայումովա. Նա լքել է կնոջն ու Շուրային, երբ Շուրան փոքր է եղել. Մայրը վշտի սկսել է խմել, իսկ նրա մայրը Շուրային տվել է մանկատուն, նա այնտեղ էլ մեծացել է. 15 տարեկանից աշխատում է, հիմա գործարանում կաղապարող է. Լավ է աշխատում, ակտիվիստ է համարվում. Կոմունիստական աշխատանքի բրիգադի ղեկավար է. Ով? Լուրջ եմ ասում. Իսկապես լավ է աշխատում, և 3 անգամ նրա լուսանկարը թերթում տվել ենք. Ամեն ինչ ասցնում է. Այո, հիանալի է երկում. Երկում է, իհարկե, մեզ մոտ շատերն է երկում. Միայն նա չի, և հետո նա մտած... Թե ենք կխմենք? Չարշու ես նորգողություն. Մենք երկար չենք մնալու. Ոչ ինչ, կխմեք. Կարկը խաղթել չի կարելի. Նա այստով մենակ է ապրում։ Մենակ։ Չի վախնում։ Ինչից պիտի վախնա։ Ով գիտի, անկարծ մեկը վիրավորի կամ բամբասեն։ Օգնենք քեզ։ Պետք չի։ Բամբասանք ինչքան ասես, բայց նրան ոչինչ չի կպչում։ Նա խիստ մարդ է, առիթ չի տալիս։ Քանի տարեկան է։ Երևի 20։ Ամուսնանալ չի ուզում։ Չէ, չի ուզում։ Մինչև հիմա չի մոռանում մոր տանջանքները։ Երևի դեռ չի սիրել։ Չէ, չի սիրել։ Անիկին եկա։ Տանտիրուհին եկավ։ Դուք նրան չասեք, թե ինձ մոտ էիք։ Թե չէ հենց սկզբից կպչացնեք ձեր գործը։ Ինչ է, նա ձեզ չի սիրում։ Չէ, չի սիրում։ Իսկ ինչի պետք է ինձ սիրի, երբինքներին չի սիրում։ Չարիկ է փնտրում։ Ա, ինչպես հասկանալ։ Ամեն տեղ չարիկ է փնտրում։ Ուզում եք Ալեքսան Վասիլիչին հարցրեք։ Կարելի է։ Շնորհակալ եմ։ Դուք Մոսկվայից չեք եկել։ Մոսկվայից։
Ինչպես է որ շուտ գլխի չընկա, դրա համար եմ իշտ ասում, այն Մոսկվայից կգա և այն ժամանակ ամեն ինչ կպարզեն։ Ուրեմն եկել եք, որ ամեն ինչ պարզեք։ Դե ինչ էր ասում, մեր գործն էլ դա է։ Ինձնից եք սկսել։ Ինչ ասում։ Ինչ կա որ, գուցե նա իմ մասին էլ է գրել։ Ով գիտի, այ Ալեքսան Վասիլչը մի անգամ ինձ մոտ է եկել, հիմա պետք է պատասխան տամ։ Երևի։ Ոչինչ, դու փորձված մարդ եք, գլուխ կհանեք, ինչն է ճիշտ, ինչն է սուտ։ Կարելի է։ Բարև ձեզ, Նոր Վասիլևնա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այն Գերալյավևը Մոսկվայից է եկել, ձեր նավակների հարցով։ Շատ հաճելի, համեցեք։ Բորյա, դու գնա գործիք։ Հատակին մի թափիշ։ Լսում եմ ձեզ։ Ես եկել եմ թրթից, ձեր նամակների հետքով։ Մտադիր եմ մի երկու շաբաթ մնալ և քանի որ մենք շատ խոսելիք կունենանք, ապա կխնդրեի օգնել ինձ սենյակի հարցում։ Գուցե ձեզ մոտ կար գտնեի։ Հետովեց ես գլխի գցել, չլինի ինգել Ռեուտովը։ Ես, Վարվարա Վասիլևնա, ես, էլ ուր տանեի։ Իմ տունը հյուրանոց չէ և ես վարձու սենյակներ չունեմ, ես դրանով չեմ զբաղվում։ Մեկ-մեկ օգնել եմ եկվորներին, որոնք տեղ չեն ունեցել։ Եթե դուք էլ այդպիսի վիճակում եք, կաշխատեմ մի կերպ օգնել ձեզ, բայց ինչպես տեսնում եք, ես հարմարություն չունեմ, մայրաքաղաքում չենք ապրում։ Թե ես սարճում եմ։ Բարև ուրիս։ Բարև։ Այդ ուր եք գնում։ Գնամ նախաճաշեմ, հետո խմբագրություն։ Ձեզ ամեն ինչ հեշտ է թվում, բայց սա Մոսկվա չէ, այստեղ ռեստորաններ չկան, միայն մեկն է, այն էլ Կայարանում։ Նստեք մեզ հետ, համեղ բաներ չեմ խոստանում, բայց թեյով կարող եմ հյուրասիրել։ Շնորհակալ եմ, աջակցեք։ Բարև, բարև։ Բարև։ Նստեք։ Վերջացրու ու գնաց բոսներ։ Կարակ վերցրեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, միայն անգստացիք։ Մուրաբա։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, ձեր բախտը չի բերել հարևանների հարցում։ Սովորական հարևաններ են, ես մտադիր չեմ նրանց մասին չարախոսել, այդպիսի սովորություն չունեմ, սակայն փաստերի կողքով անցնեմ, ես չեմ կարող։ Եթե դուք ծանոթեք իմ նամակներին, այնտեղ ամեն ինչ շարադրված է փաստերով, ձեր գործը ստուգելն է։ Ինչպես ստուգել, այն ինչ արդեն կատարվել է։ Ինչ արդեն կատարվել է, անշուշտ չեք կարող ստուգել, ձեր գործն է ստուգել այն, ինչ հիմա է կատարվում։ Իսկ ինչ է կատարվում հիմա։ Այդ մասին նույնպես գրել եմ։ Գիտեք ինչ, նայած թե ինչ տեսանկյունով ես նայում կյանքին, եթե այսպես ասած, սրիկայությունը, կաշառքը, այլասերվածությունը, հանցանքներ կոծկելը համարեմ սովորական երևույթ, ապա ոչինչ տեղի չի ունենում։ Ամեն ինչ կարգին է, նայած ինչպես։ Սկզբունքների ծուրկ մարդկանց համար ամեն ինչ շատ լավ է գնում։ Պես որ վճրել ձեզանից է կախված, թե դուք ինչ տեսանկյունով կնայեք մեր նիստուկացին։ Նայեք ինչ մտքով եք եկել, դուք ինչ չեք ճանաչում, ես էլ ձեզ չեմ ճանաչում։ Բայց կճանաչեմ ձեր գործերով, թե դուք ձեզ այստեղ ինչպես կպահեք։ Կկա։
Իսկ այդ բոլորն ինչից սկսվեց? Ադամից ու Եվայից. Ադամից ու Եվայից, նրանց առաջին մեղքից. Եթե ավելի կոնկրետ եք ուզում իմանալ, իմ հողամասի բանջարանոցից. Ընդգծում եմ, իմ հողամասի. Այեր դեռ ոչ էր, Ալեքսեյ Ալեքսանդրիչը, իգիտություն ձեզ նա իմ ամուսինն էր. Մի մարդ, որի հիշատակը, առ այսօր հարգում են բոլոր նրանք, ովքեր քիչ շատ ծանոթ էին նրա հետ. Այեր ոչ էր Ալեքսեյ Ալեքսանդրիչը, այս ամենի մասին խոսքը անգամ չէր կարող լինել. Նա էլ, ինչ որ չափով իշխանություն ուներ. Տեր իմ աստված, ինչպես է ինքացնում բոլոր նրանք, ովքեր հիմա ուզում են ցույց տալ, որ ժամանակները փոխվել են, որ ես միջին չի միակ եմ և հոգով ու մարմնով իրենց գերին է, սա նախաբանն է. Հիմա դուք նստել ու մտածում եք, իմ արջև մի սովորական սեփականատեր է, որը մոլախոտով ծածկված 500 մետր հողի համար պատրաստ է կրծել մերձավորի կոկորդը. Բայց բարեկամս, ինքներդ դատեք. Եթե այդ հողը ինձնից խլում են ու տալիս հարևանիս, ինչպես դուք ասացիք, ապա ինչ իմ հարևանը սեփականատեր չէ? Իսկ ես, որ ձգտում եմ վերականգնել իմ իրավունքները, այդ հողի վրա, որտեղ կարող եմ ցանել մի քանի մար գազար ու շախկամ, ես վատ մարդ եմ, որին պետք է իսպար ոչնչացնել. Ես կարդացել եմ այդ պատմությունը. Ոչ մի լավ բան իհարկե չկա. Ահ, ինչպիսի իրադարձություն մտածում եք դուք հիմա. Չէ, ինչու կատպես կարծում։ Ահ, ինչպիսի իրադարձություն, որ քաղաքացու Անիկինայից խլել են նրա բանջարանոցը, և այսքան գրագրություն, այսքան մարդ է ներգրավել այս պատմության մեջ, և այդ բոլորը մի փուչ բանմար։ Ինչպես է ձեր անուն հայրանունը, պատվելի երիտասարդ? Յուրի Նիկոլայիչ։ Այսպես ուրեմն Յուրի Նիկոլայիչ, գրագրության հուխտ էլ չէի փչացի իմ հոգևորդու Պետրից, եթե այս ամբողջ պատմության շնորհիվ, որը ձեզ այդքան չեն չին է թվում, քանի որ դուք ուսյալ և ինչպես տեսնում եմ բավական ապահոված մարդ եք, եթե այդ պատմության շնորհիվ չբացահայտվեր մեր իրականության նողկալի երևույթների մի շղթա, որ հետ ես որպես գիտակից քաղաքացի հաշտվել չեմ ուզում. Ոչինչ, Վարվարա Վասիլևնա, ամեն ինչ կկարգավորվի և արդարություն, ինչպես ասում են, կհաղթանակի, այլ կտեսնեք։ Երանի թե այդպես լիներ Յուրի Նիկոլայիչ, միայն թե ես պետք է ասեմ, որ այդ էլ արդեն լսել եմ։ Այդպես էլ է պատահում։ Շնորհակալություն, առայժմ։ Ողջույն։ Բարև ձեզ, Վալի։ Բարև ձեզ։ Ընկերը ուտելը խնդրեց հայտնել, որ դուք մի քիչ սպասեք։ Եվ որ ես ձեզ թեյ տամ, ես զբաղեցնեմ։ Ես ես ընկերը ուտել փոխատար եմ արդյու նկատմամբ։ Նստեք, Վալի։ Դե, թե ես արդեն խմել եմ, այնպես որ մենք բուֆետ չենք գնա, անմիջապես անցեք դեր ծրագրի երկրորդ կետին։ Պատմեք, ինչ նորություն կա աշխարհում։ Թե չէ տանտիրուս ռադիոն փչացել է, և ես ինձ աշխարից կտրված են զգում։ Առանձնապես ոչինչ չի պատահել։ Այն ամենայնիվ։ Խաղ օվկիանոսում կղզի է գոյացել, և նրանից շատ էրվան է խփել։ Ոչ, հրաբուխ, այսինքն։ Այ, տեսնում եք։ Իսկ դուք ասում եք ոչ մի նորություն, մինչդեռ կղզի է գոյացել։ Իսկ ինչ կա որ։ Երեք ֆուտբոլի խաղ կար, մեզ մոտ Կուսայից թիմ էր եկել։ Որտեղից? Կուսայից։ Ինչ բան է, Կուսան քաղաք է։ Այո, ինչ է, դուք չգիտեք։ Չեմ ասրել իմանալ։ Նրանք մերոնց տարան։ Իսկ դուք դեր թիմի համար ցավում եք։ Ոչ, ես ընդհանրապես չեմ ցավում։
Ինձ այլ բաներ են հետաքրքրում։ Այ քեզ բան։ Ես մի միտք եմ հղացել։ Բարև։ Լսիր, արի դու է խոսենք, թե չէ ինչ-որ լավ չի ստացվում։ Իմ կարծիքով մենք դեռ երեք անցանք դրի։ Իսկապես։ Ուրեմն ես մոռացել եի։ Դու ինչ ես անում այստեղ։ Հա՞։ Բայց դուք ինքներդ ասացիք, որ ես նրան թեյտ եմ և զբաղեցնեմ մինչև ձեր գալը։ Ես այդպիսի բան եմ ասել։ Այդ ինչ միտք ես հղացել, դու ի՞ անցնել, հա՞։ Գրավատան, ես չէ բերել այդ հիմարի գլուխը, ուր է Վալյան։ Վալյան, դու ինքդ նրան քշեցիր, հա՞։ Մեկ տեսար տեղից չի շարժում, մեկ տեսար ծատի պես թռավ։ Վալյան, ետ արի։ Ահա թե ինչ էի ասում։ Եթե ուշադիր ծանոթացել ես Անիկին այն նամակներին, ապա պետք է նկատած լինես, որ այդ պատմության սխեման ձնագնդի է նման։ Նա կարողացել է սևացնել քաղաքի կեսը, եթե նկատի ունենանք ղեկավար կազմը։ Այո, այո, Իվան Նիկոլայիչ։ Դելի սկսվեց, մեկ գնա, մեկ ետ արի։ Ներեցեք, մի փնտփնտա, ավելի լավ վերցու ձեռագիրը, աչքերդ լավ բաց արա, ուտես թե ինչ ես բերել։ Այո, շատ հետաքրքիր է, հիմա ես ձեզ տույ կասեմ։ Դե այդ գլավկան էլ ամեն ինչ խառնում է։ Օգոստոսի 17-ին, երրորդ էջում կտպվի, 40 տող ավել էր, ոչի կտրեցի, այո, մանակ բարով, հաջողություն։ Ասում եմ, Անիկին այ ասած դուրս է գալիս, որ ամեն տեղ տնավարի են աշխատում, իրար բասեր կոծկում են, ամեն ինչ իրար է խառնվել և աստված գիտե թե ինչ է կատարվում։ Ինչ կա, որ գուցե իսկապես որոշ բան կա։ Լսիր բարեկամը, սա փոքր քաղաք է, վերջին հաշվով բոլորն իրար ճանաչում են և գուցե ինչ-որ չափով շատ հեռավոր ազգականներ են։ Ես ինչ գիտեմ, դա ինչով է օգնում գործին։ Դե լավ, հետո հետո։ Միթե դու կարծում ես, թե դա մարդկանց մերկացնելու հիմք է։ Գիտես ինչ, ծանոթ ես դեռ ոչինչ չեմ կարծում, քանի որ Անիկին այն նամակներից բացի ձեզանից ոչ մի լրացուցիչ նյութ չեմ ստացել։ Էյ, աղպայրս, բարեկամաբար եմ ասում, այդ տոնը մի խոսիր, ասուսիր, թե չէ մենք ոչինչ չեն խարզի։ Ալոյանով, լսում եմ։ Բարև։ Բարև։ Դե բեր, բեր, կո այսպես կոչված նյութը։ Հիմա, հիմա, մի քիչ շտկեմ։ Դե բեր, բեր, թե չէ կես ժամից հետո ուշ կլինի և ստիպած կլինես ուրիշ տեղ տանել։ Գալիս եմ, գալիս։ Այսպես, ես էլ լավ չգիտեմ այդ մարդկանց, օրինակ միլիցիայի պետին, կոմունալ տնտեսության վարիչին, Գործկոմի նախագահին, ասենք Պալ Վասիլիչին բավական լավ գիտեմ, կարող եմ հավատացնել, որ հիանալի մարդ է։ Դատախազին լավ չեմ ճանաչում, բայց ես համոզված եմ, որ բոլորն են կարգիր մարդիկ են։ Իսկ ինչու ես համոզված։ Ինչու։ Լսում եմ, պրեատովն է։ Լսեք, սիրելի ինկեր, դուք արդեն 6-րդ անգամն եք զանգահարում, 6-րդ անգամ, լավ, մի անգամ զանգահարեցի, 2-րդ անգամ, ես ձեզ պարզ ասացի, կտպագրվի, տպագրվի, խիշ պետք է ունենալ ինկեր։ Ես քեզ հարցնում եմ, թե դու ինչով ես համոզված։ Որովհետև ես Անիկին անչեմ, որովհետև ես որեմ նաև ոչ թիկունքին։ Սպասիր, բայց կարող է պատահել նաև, որ այդ նույն Անիկինն առաջինն է սկսել քանդել կծիկը։ Եվ այն ինչին ձու քեզ անբասիր է թվում, հանկարծ շրջվում է մյուս երեսի վրա, այդպես չի պատահում։ Պատահելը պատահում է, միայն թե ես գիտեմ, որ ամենահեշտը մարդուն մրոտելն է, որից նա ամբողջ կյանքում աշխատում է մաքրվել։ Շատերին մինչև կյանքի վերջն է չի հաջողվում, այդպես էլ է լինում։ Ես հասկանում եմ։ Կարծում ես, թե ես շատ եմ ուզում այս աղբը փորփրել։ Եթե ուզում ես իմանալ, այս ուղևորությունը բոլորովին էլ սրտովս չէր, բացի դրանից ինձ այլ բաժին են տեղափոխում։ Որ? Միջազգային։ Տես է։ Այո, այստեղ գալուց առաջ պետք է ձևակերպեին, հասկանում ես, պետք է արտասահման գնամ։ Տես է, ճարվիկ ես եդրում։ Սա ինչ ճարպկություն է։ Չգիտեմ, արժի խոսել այդ մասին։ Ինչու չէ, ասա։ Ես կարծում եմ երկար կմնաս, իսկ դու արդեն չվում ես։ Չէ, ինչու, մի 7 օր ես դեռ կմնամ։ Եվ 7 օրում ուզում ես ամեն ինչ իմանալ։ Շատ չէ արդյոք։ Մի ընկեր ունեմ, 4 տարի առաջ ամուսնացած, իսկ երեկ եկավ ասաց, թե ուզում է բաժանվել։
Մենք ասում ենք բոլորովին տարբեր մարդիկ ենք։ 4 տարի պահանջվեց, որ իրար հասկանան, իսկ դու քո գործիքով ես պետք է 4 տարի մնամ ձեզ մոտ։ Ինչու՞ չէ։ Ո՞վ չէր լինի։ Ժուրնալիստական փորձ կկուտակեիր երկրի խորքում։ Կհամստացնեին քեզ։ Մենք այդ էլ ինչ պակաս։ Ահա թե ինչ միտք եմ հղացել։ Ծանոթացնեմ քեզ այն մարդկանց հետ, ու մասին գրել է Անիկինան։ Հետո դու ակնագրելի մի շարք կգրես, երկու կարծիք մարդու մասին վերնագրով։ Ինչպես, ինչպես։ Երկու կարծիք մարդու մասին։ Հետաքրքիր է։ Իհարկե։ Ես ուզում էի գրել, բայց առօրյա գործը խեղդում է։ Բացի այդ, շնորհքեր չունեմ։ Իսկ ինչու ես կարծում, թե շնորհք չունես։ Պետք է փորձել։ Բանն էլ հենց այն է, որ փորձել եմ։ Ոչինչ չստացվում։ Բառերը մի տեսակ տափակ ու անկշիռ են դուրս գալիս։ Աստված չի տվել։ Չի տվել բարեկամս։ Մետոստրոնգելիոզներ։ Մի խոսակը գործն է, ինչ ուզում ես արա։ Այսօր շաբաթը։ Ղեկավարությունը գրում է զուտ, որ սալուտ ռադիսիա է։ Այո, համամյութենական մասշտաբով։ Ճիշտ է, Անիկինան էլ է գրում այդ մասին, ինչպես ասում եմ, փաստի կողքով չի անցել։ Չէ, չի անցել։ Ահա, կարտացել եմ, այո, կղզում նրանց խրախճանքի մասին։ Ինքնագործունեության ինչ-որ արտիստուհիներ, որ բարում են գայթակղեցնելով, արփեցնելով, արփեցնելով։ Պաշտում եմ այդպիսի բարերը։ Արփեցնելով։ Զառանցանք այդ բոլորը։ Եվ ամոթը, որ ես ու դու ունենալով որոշակի համոզմունքներ, պետք է լրջորեն զբաղվենք այդ զառանցանքով։ Կարելի։ Ծանոթացեք։ Կարելի։ Ալիևը։ Պոլյանով։ Ես զանգահարեմ։ Ահ, խնդրեմ։ Բերել եմ։ Դե։ Կանդակովին եմ խնդրում։ Պոլյանով, Պոլյանով։ Իսկ նա որ ժամերին է լինում։ Ահա եւ առավել խորագույն։ Ինչ է, լավ չի։ Այո, կուզենայի խոսել նրա հետ։ Լսիր, Պոլյանով, ժամանակը չի գրել, ինչպես ինքդ ես ասում, առավել բովանդակալից։ Դա կարելի է։ Եվ գրագետ, որն ավելի կարևոր է։ Դրույք խնդրում եմ տան հեռախոսի համարը։ Կարծա այս պարբերությունը, ինչպես հարկն է մշակիր, երկու շաբթի կբերես։ Շնորհակալություն։ Կբերեմ։ Ստեսյուն։ Ստեսյուն։ Անկախ այն բանից կգրես, թե չես գրի երկու կարծիք մարդու մասին ակակների շարքը, դու պետք է ծանոթանաս այդ մարդկանց հետ։ Իսկի մեջ հղացած միտքն այն էր, որ մենք էլ գնանք ձուկ բռնելու։ Ու լավ է։ Կտապարենք խարույկից խարույկ, խոսենք մարդկանց հետ, ձկնապուր ուտենք։ Լավ։ Մեզ մոտ ձկնապուրը լավ են եփում։ Տեսնում ես, ղեկավար չդարձած արդեն վարակվել եմ տրադիցիայով։ Ինչ որ պետք է ես կբերեմ։ Ժամը ութին կգաս։ Բարևս։ Բարևս։ Մի վախենա, նավակս առաջնակարգ է։ Արտաքինին մի նայիր։ Մնացած ամեն ինչ տեղն է։ Եվ նստվածքն է տեղը, և թիակները, և մնացած բաները։ Տեսնում եմ, տեսնում։ Ածանատուր։ Որտեղ ես խնդրում, բարկի մեջ է, շուտ արատուր։ Դ
Դեր շատ պիտի կանգնենք։ Հա գարի։ Հա, կյակը դուր։ Իսպայրսակ ապին թողնենք։ Սրիր։ Կյակները հավատիր։ Ja gotur. Ai tover. Over? Na inka inker kandakovner. Inchpes er arachin tpavorutyunat. Du chekav, ha? Arachin haskis dzhvar e asel. Chor data khaza. Ayo, vorim megadrome. Uremen ink petke byrogya mars kene. Na i pashtone megadrom. Ayo, i pashtone dachishta. Գիտեսիս այդ մասին չի մտածել։ Պետք է ասեմ, որ ինձ փոքրուց ապշեցնում այն հանգամանքը, որ մեկը ի պաշտոն է բոլորին մեղադրում է, իսկ մյուսը ի պաշտոն է բոլորին պաշտպանում։ Այդ խռովարար միտքն ինձ միշտ զբաղեցրել է։ Այդպես դուք։ Ինչ արած։ Աշխարհն այդպես է ստեղծված։ Ջուրը շատ պարզ է։ Այո, 10 մետրից էլ հատակը երևում է։ Երբեմն էլ ավելի։ Շատ ես բարձրացնում։ Էլ մի քիավարի։ Հերիկը։ Փորձենք այստեղ։ Ինչ կասես։ Չտեսնված է։ Այո, եղբայր, սա քո գիտած գլյազման չէ։ Դե լավ, թող քո այդ տեղական հայրենասիրությունը։ Մոսկվայի մոտ էլ որոշ բաներ կան, օրինակ մոսկովյան ծովը։ Հարեստական ջրապոս։ Իսկ սա մայր բնություն ինքն է ստեղծել։ Եվ ինչպես տեսնում ես, վատ չի ստացվել։ Դու զգում ես ափերի գրանիտի ամրությունը։ Բայց դու ռեալ ու պանթեիստ ես։ Հնարավոր է, չեմ մտածել այդ մասին։ Իսկ դու ուրեմն ուրբանիստ ես։ Այո, ես սիրում եմ քաղաքը։ Եվ Երուսաղեմ, եւ անխուսափելի արատներով։ Ուրբանիստ չէ։ Պարզապես հող է։ Ինչպես է։ Բրությունից վերցնում ես, բայց ոչինչ չես վերադարձնում։ Իսկ ինչպես վերադարձնեմ, չէ՞ որ նանդարբեր է։ Դեր Պուշկինն ասել թե նրա գործը իր գերազգության փայլելն է, պարզ է, որ մեր գործն էլ վերցնելն է։ Այդ բոլորը ճիշտ է, իհարկե։ Միայն թե նման համոզմունքով բրությունից շատ բան չես վերցնի։ Չէ՞ որ խորամանկ է բնությունը, եւ բացումը միայն ինքնամոռաց սիրո առջև։ Քաշիր, քաշիր։ Զուշ։ Շկամած։ Աջ պահիր։ Հենց այդ քանը շատ չէ եղբայր։ Ծանոթացեք, Ալյաբև Յուրի Նիկոլայիչ, Մոսկվայից է եկել, Պավլո Սիլիչ Պուստովոյտով, մեր գործկոմի նախագահը։ Պուստովոյտով։ Շատ ուրախ եմ։ Դու ինչու ես Յուրի առաջ հայտարարում։ Սատանան գիտի, ափի մոտ էլ փորձեցի, ծանծաղուտում էլ ոչինչ չստացվեց։ Ահա։ Ահա, ինչ կա, գործերդ լավ չեն։ Մանր մունր ձգվել են միայն։ Բարև։ Բարև։ Ահա, ասենք համար այսպես ավելի լավ կլինի։ Այդ դեր դու ոչինչ։ Ավելի լավ է ապ քաշենք։ Ռե։ Էսել քո բնությունը։ Ինչու անկարծ առանց պատճառի հարցակվեց մեզ վրա։
Ասենք թե ես հով եկ եմ, եվ նա իմ նկատման բարի հաս չէ, բայց դու ամբող չոքով սիրում ես նրան, չէ։ Իսկ դու ինչ էիր ուզում, դրախտային այգի, առաջին դու գծանձրան այգի։ Կյանքիս բավականություն ստանալու համար փոփոխություն է պետք, ակարում և հաղթահարում։ Ինչ, ինչ է պետք։ Փոփոխություն, մակարում ու հաղթահարում։ Կավոր, շատ չես խմել։ Ինչ եմ խմել, որ միկում ազիվ հասավ։ Դու այդ Աննի Իվանովնային հարցրու, թե ինչ ունե երջանկությունը, նա կես կասի։ Աննի Իվանովնա, քո կարծիքով ինչ ունե երջանկությունը։ Երջանկությունը հանգստի մեջ է։ Հանգստի մեջ է։ Տակինն է ասում, ելնելով իր իմաստությունից, իր այսպես ասած էությունից։ Օգնությունն է խոսում դրա մեջ, տարիքը։ Լավ, հարցնենք ջահելներին։ Վերոչկա! Հա! Ինչումն է երջանկությունը? Սիրո մեջ։ Սիրո մեջ։ Ահա քեզ այդ տեսակետ։ Համաձայն ես դրան։ Դա ավելի մոտ է ճշմարտությանը։ Բայց սիրո մեջ ի՞նչ հանգստություն։ Էլ իմ ասածն է ստացում փոփոխություն, մաքարում, հաղթանակ։ Այդպես։ Քո ասելու դուրս է գալիս, որ ջահելը ահելից ավելի իմաստուն է, հա՞։ Ես այդ չասացի։ Բայց իմ կարծիքով հանգստությունը չի կարող երջանկություն լինել, որովհետև հանգստությունը լճացման, քայքայման սկիզբն է։ Այդպես, այդ թե ուր հասցրիր։ Բայց չէ որ հանգստությունն էլ կարելի է այլտեղ հասկանալ։ Օրինակ, հավատ իր ուժերի նկատմամբ, կամ մտքերի մաքրություն, համոզմունքի ուժ, էլ ինչ քայքայում։ Հետո դա կինն է ասում։ Իսկ նա արդեն իրավիճակ կոչված է զսպել ինքնաոչնչացումից մեր անհնազանդ ցեղը։ Տղամարդիկի սկզբանը կոտորել են իրար, իսկ նա սերուններ է վերածնել։ Մենք ծիծաղում ենք նրանց վրա, մեր անխոհեմությամբ ու կոպտությամբ փչացնում նրանց, ամբոստանում ենք նրանց առողջատողության դեմ, իսկ նրանք խաղաղություն ու հանգստություն են ուզում, որ վերջին հաշվով միևնույն բանն է։ Բայց ցավոք սրտի այդ նրանցից չի կախված։ Լավ է, եթե իրոք այդպես է, միայն թե բոլոր կանայք չեն, որ խաղաղություն են ուզում։ Ինչ ասում եմ, կանայքերն են տարբեր լինում։ Դե հասկանալի է, օրենքն առանց բացառության չի լինում։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ցույց տվեք տեսնեմ։ Օ, ուրեմն ճիշտ որ լավ ձկնապուր կստացվի։ Դու իսկ եք ինգլիշ։ Ես, I do a little։ Եկեք խոսենք։ Խոսենք, բայց լավ կլինի մի տարի հետո։ Ինչ է, դժվար է առաջ գնում։ Զարմանալի լեզու է, ամեն ինչ կարծես շուտ տված լինի։ Սկզբից այդպես է։ Իսկ ընդհանրապես հիանալի լեզու է, միայն պետք է հունի մեջ մտնել։ Լսա գիրքն էլ լավն է։ Օրենքով ես պետք է հիմա ձեզ թեյ տայի։ Այդ է լավ միտք է։ Լավը լավ է, բայց աղջիկները գալու են, պետք է պարապենք։ Ես տեսնում եմ, դուք շատ զբաղված մարդ եք։ Դե լավ, մինչև աղջիկները գան, մինչև հավաքվեն, ներս եկեք, թեյ կտամ ձեզ։ Հետո։ Ինչ հետո։ Անցեք այնտեղ, նստեք։ Իսկ ես կզբաղվեմ իմ գործով, դուք ներեցեք եք ինձ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ուզում եք ձեզ օգնել։ Չի օգնելու կարիք չկա։ Ահա։
խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք ինձ, որ այսպես եմ հագնված, զգնորսյունից եմ գալիս։ Ոչինչ, ներում ենք։ Տուն եկա, տեսա, դուրը փակ է։ Շուրան բարեսիրտ է, խոստացավ ինձ թե հյուրասիրել։ Այնպես որ ես թեյ կխմեմ ու շուտ կգնամ, իմացա, որ եկել եք պարապելու, հա՞։ Ոչինչ, միանանք ստանաք, մենք չենք շտապում։ Ուրեմն դուք Անիկինայի մոտ եք իջել, հա՞։ Այո, Անիկինայի մոտ։ Ուրիշ տեղ չգտաք, ինչ է։ Չգիտեմ, այդպես ստացվեց։ Ես չեմ նախանձում ձեզ։ Ինչու՞ չեմ հասկանում։ Դե հենց այնպես։ Ես ամբողջ օրը տանը չեմ լինում։ Այե։ Դուք դերասան եք։ Ով ես։ Ինչու եք այդպես կարծում։ Ինձ այդպես թվաց։ Անցած ավի Անիկինայի մոտ դերասաններ էին ապրում։ Ասա քերին թերթից է, խմբագրությունից։ Եկել եմ ես մոտ կարգու կանոն հաստատելու։ Այ թե ինչ։ Իսկապես ուրանից ասել էի, իսկ մոռացել էի։ Իսկ դու ինչու ես ուրախանում, քեզ ինչ օգուտ դրանից։ Ուղղակի հետաքրքիր է։ Մոսկվայից ուղիղ Անիկինայի մոտ, օյ։ Դե, ծանոթացանք, ծանոթանալը չծանոթացանք, բայց մի քիչ խոսեցինք։ Ինչ եք նստել ցեղան գցեք, թե ենք խմելու։ Այ դա լավ է, թե ճոկորտը շուրակա։ Այդպես, այդպես, ուրեմն բոլորդ նույն բրիգադում եք։ Այո։ Կոմունիստական աշխատանքի բրիգադ եք ստեղծել։ Ինչպես է ստեղծել։ Մեզ պաշտոնապես հաստատել են։ Ստեղծել բոլորն էլ կարող են։ Դե լավ, իսկ ինչու է ձեր բրիգադը տարբերվում մյուսներից։ Չերինի ձեր թերթի համար դյութեր եք հավաքում։ Ենթադրենք։ Ա, որ այդպես է, պետք է զգույշ պատասխանենք։ Թե չէ դուք կգրեք, իսկ մենք կրակը կընկնենք։ Մի վախեցեք, ես ձեր մասին չեմ գրի։ Եթե ինքներդ չխնդրեք։ Լավ, ինչու են կայանում ձեր կոմունիստական սկզբունքները։ Մեր սկզբունքները պարզ են։ Լավ աշխատել, ավելի քիչ կռվել, չափավոր չարություն անել։ Նսեմացնում ես։ Կարդալ, սովորել, խելք հավաքել։ Նշանակում է անգլերեն էլ դրա համար եք պարապում։ Իհարկե։ Դա ձեզ Շուրան է գլխի գցել։ Կարդում եք հանկարծ խելքից փչել անգլերեն պարապել, առանց որևէ պատճառի։ Դա մեր ծրագրի մեջ է մտնում։ Ապա, մենք հերակա ենք ընդունվելու։ Ահա թե ինչ։ Հետաքրքիր է։ Եվ երկար եք պարապելու։ Հիմա ժամը 10-ն է, մինչև 12-ը կպարապենք։ Իսկ հետո։ Ոյ, հետո մեր գործը շատ է։ Պետք է հիվանդանոց վազեմ մորս մոտ, բանջարանոցում պիտի աշխատեմ, հետո էլ ճաշի եփեմ։ Ուզում ես ապրել, պետք է արագ շարժվես։ Սա էլ մի հոգս է մեզ համար։ Հորը ստիպեք թող ձեզ օգնի։ Հորը, մեր հայրը սրիկա է, մենք նրան տուն չենք թողնի, մենք նրան այսպես, դե լավ է, գուցե հետո խոսենք այդ մասին։ Մենք ուրիշ հայրիկներին հոբան չենք ասում, մենք մեր հայրիկին ենք ասում։ Ահ, գաղտնի պտուղանուղոք սիրո, գնա մաջիկիտ մոտ, գնա, հոպ, ինչ, ոյ, ժամը 6-ին փորձ ունենք։ Ինչ փորձ։ Ինչպես է ինչ։ Թատրոնում փորձ ունենք։ Որևէ ներկայացում եք պատրաստում ինչի։ Համերգին պատրաստում։ Երկելու, պարելու եք։ Եվ պիտի երկենք, եւ պիտի պարենք, իսկ երբ մահը գա, եւ այլն։ Գիտեք Ալեքսանդրան ոնց է երգում։ Ա, գիտեմ, գիտեմ, լսել եմ։ Ինչ է շաղակրասում։ Գնանք թերթում։ Ինչ որ ճիշտ այն եմ ասում։ Կարող եմ գալ ձեր փորձը դիտել։ Եկեք։ Ինչ կա որ սուսկուս կնստեմ, մենք գնում, ձեզ չեմ խանգարի։ Եթե չեք ուզում, ոչինչ չեմ գրի։ Կարող եք եւ գրել, եթե պետք է իհարկե։ Դրա մեջ ոչինչ չկա։ Այդ մասին արդեն երկու անգամ գրել է։ Ինչեր է ուտվա։ Արտասովոր թեթևությամբ ու նրբությամբ կատարում է իր մենեշկը, գիտեք ով։ Ալեքսանդր Ակայումովա։ Դե հետո չի ուզանան անցար։ Սովորական ինքնագործնյություն է, ոչ մի արտակարգ բան չեք տեսնի։ Մեր հանդիսատեսը պահանջկոտ չի, ինչպես էլ երկենք, ինչպես էլ պարենք, միևնույնը ծածկտա։ Հատկապես Ալեքսանդր Սերգեյիչը, չէ՞։ Նստում է առաջ կարգում, ոտքը գցում է ոտքին ու ծապահարում է։ Հետո երևի ձեռքերը ծավում են։ Ալեքսանդր Սերգեյիչ։ Հա, մեկ էլ գեն կան։ Իսկ ո՞վ է գինը։ Մի տղա։ Կանգնում է դրա մոտ, ամբողջ երեկո ծապահարում է, ծապահարում։ Բոլորը գնում են, միայն երեխաներն են մնում, իսկ նա էլի կանգնած է։ Այսօր քեզ ինչ է պատահել։ Ինչ եմ ասում, որ լայնան ինչ որ ճիշտ է։ Նա ձեր առաջ ուզում է իրեն ցույց տալ։ Իսկ ընդհանրապես
սուսուփուս լուրջ աղջիկ։ Ես էլ ժամերով մի խոսք չի ասի։ Այնիկին ան եկավ։ Հիմա մարանը բաց կանի։ Բարև ես նրան։ Բարև ես Վարոնա Սիրոնը, բարև ես։ Բարև։ Ժպտա։ Իսկ այդ ինչ է նրա պայուսակում։ Նրա ամբողջ տնտեսությունը, բողոքներ, բամբասանքներ, երկերի լիակատար ժողովածու։ Միտո այդ բոլոր հետը ման է ածում, հա։ Ես ինչ իմանամ, թե ինչ կա նրա մոտ։ Գուցե եւ հաց է, գուցե քարեր, որ մարդկանց վրա գցի։ Մի խոսքով ծանր բաներ։ Ո, իսկ մեր հացն ուր է։ Էլի թե լսնա։ Ոչ, նորակալություն, թե ի շաքարի հրաժրության համար ստեսցուն, ես գնացի։ Արդեն գնում եք։ Այո, ժամանակն է։ Ես գամ ձեր հետևից։ Ինչ է, դուք այսօր եք ուզում գալ։ Չի, այսօր չարժի, ես կասեմ երբ գաք։ Բայց այդ ձեզ հանգստանալ է պետք։ Այո, իսկապես։ Ինչու՞ ստապել։ Դա շատ վտանգավոր է։ Հանկարծ կքնեք ու աթոռից կընկնեք։ Մենք ինչ պատասխան տանք։ Ասաց տեսություն, քերից տեսություն։ Լավ մնաք բարով։ Ձեր ձուկը վերցրեք։ Վերցրեք։ Ձեր տանտիրուհին ինձանից վատ չի եփի։ Հասկանալի է։ Տեսնում եք, ժամանակ չկա։ Իսկ ձուկը միայն թարմ ժամանակ է համեղ։ Այո, այո։ Ողջ եղեք։ Տեսություն։ Ինչու ձեր ծանոթը չէ պետքը։ Թե շատ էր զբաղված։ Զբաղված է պարապում է աղջիքների հետ։ Իսկ ինչ է նրանց հետ պարապում։ Անգլերեն լեզու։ Անգլերեն։ Պա, դրան տեսեք, գլխից մեծ գործեր է բռնում։ Մարդկանց աչքերին թոզ են փչում, Տեր Աստված, Տեր Աստված, Տեր մայրենի լեզուն չսովորած անգլերենի պոչից են բռնել։ Մայրենի լեզուն նա լավ գիտի։ Հա, այն իմաստով, որ լեզուն առաք է շարժվում, այդ մեկը ճիշտ է։ Դուք ինչ եք ուզում նրանից։ Ինչ։ Ասում եմ, ինչ ունեք կիսելու Շորը Ակայոմովայի հետ։ Հենց նրա հետ է, որ ես կիսելու բան չունեմ։ Ինչու դի որ ինչ կիսեմ, չլինի թե կավալերներին։ Կարծես թե շատ կավալերներ ունի։ Ավելի քան պետք է։ Վերջի դա նրա գործն է։ Նայած ինչ աչքով կդետես։ Ճիշտ է, նա ազատ աղջիկ է, թե փաստորեն, թե ձևականորեն։ Բայց եթե ուզում ես ապրել խղճիտ ազատության օրենքով, ինչու կեղծ է։ Ճիշտ է, այդ բոլորը վատ է քողարկված, միայն հիմարները կարող են խապվել։ Ինձ նման։ Ես այդ չասացի։ Այո, այո, այդ ես ասացի, իսկ դուք մտածեցիք։ Հերիք է։ Ինչ ասացիք։ Ոչ ինչ։ Հոսել, Ձախակողմյան և Աջակողմյան հարևանների հետ, մեկնում։ Ոչինչ, ոչինչ, ներս եք, համեցեք, հստիր։ Շնորհակալ եմ, ես շտապում եմ։ Ախ, դուք շտապում եք, դե լավ մի րոպե գոնե մնացեք։ Մենք գնահատում ենք քո պորտկոմը։ Ինչ ես կարծում, ինչու հանկարծ Վալյան հոգատարություն ցուցաբերեց մեր նկատմամբ։ Իսկապես, ինչու, հմ,
որովհետև այսօր 4-րդ էջում այ այստեղ, տեսնում ես, ահա, նա տպագրել է իր առաջին թղթակցությունը, տեսնում ես, վ կարալ կողա, այդ նա է։ Դե բավական, Ալեքսանդր Վասիլիչ։ Քո թղթակցությունը պարզապես հիանալի է, երազանց, ճիշտ են գրել ավել։ Այո, իսկապես շատ լավ, շատ պարզ է գրված, շնորհավորում եմ ձեզ, Վարյա, շնորհավորում եմ։ Այդ իմ օրինակն է։ Խնդրեմ։ Ափսոս։ Ինչ ափսոս։ Ափսոս, որ մեկնում ես, այս քանի օրը մի տեսակ ընդելացակ ես։ Ինչ ես անել երեկոյան։ Ինչ ասեմ, հրավերատոնս եմ ստացել Շուրայից, այսօր ավարտական փորձ է, ինչ-որ ամերիկ եմ պատրաստել, ուզում եմ գնալ, տեսնել։ Հարկավոր է մարդ ուղարկել խմբագրությանից։ Ինչ է, դու չես ուզում գալ։ Չէ, չեմ կարող։ Մի գուցե գաս։ Չէ, չեմ կարող, խոստացել եմ մերոնց մոտ գնալ, ազգականները եկել, հասկանում ես, ուզում էի քեզ հետ տանել, դելա որ չես կարող մի ուրիշ անգամ։ Գնա, տես մեր արտիստներին, հուսով մի չես հիաստափվի։ Այդ ինչ ինձ եք սպասում։ Ինչպես տեսնում եք սպասում եմ։ Իսկ ես մոռացել էի։ Այո։ Իսկ դուք չեք մոռացել։ Չեմ մոռացել։ Գնալ գնանք, միայն գիտեք ինչ եմ խնդրում, դուք հիմա իմ կողքից մի քայլ եք, ես մի քիչ առաջ կգնամ, իսկ դուք հետո եկեք, լավ։ Ինչու եք ամեն դատարկ բան հաշվի առնում, ինչպես ասում են, ամեն մեկի բերանը միևնույնը չես փակի։ Գուցեև այդպես է, բայց այդ ասացվածքին տաս պատասխան կգտնվի, ավելի լավ է, եկեք սագերին չզայրացնեք։ Բանայն է, որ ընկերներն ինձ հրավիրել են դիտելու։ Սանգերալի ավևն է, Մոսկվայից, ժուրնալիստ է։ Ինչ է, ուզում եք գրել մեր մաս։ Ճիշտ ասած, այդ մասին չի մտածել, պարզապես ուզում եմ նայել, լսել։ Ինչ կա, որ կարելի է, խնդրեմ։ Սկսում ենք։ Այսպես
Да. Și-ar chiar ce bun camnată. Ах, та рух, мистровне, Семен Степанович, а гир красав то каянец. Ой, инч лаве, ак на вас. Слышу шаги на раги. Дела, гамен кастатумен. Իսկուր է նոր երկը? Նոր երկ է իր խոստացել։ Նոր երկել ունենք Ուրալյան բեռնատարները։ Դե լավ, թող լինի բեռնատար, սկսենք։ Дела, айд еркнел хамаренк патраст. Уришин чунек? Вахчуйн! Вахчуйн зэнс мэр артист нэриц! Мранц горца дэжварине, дюрин че, ерп цехум, горца ват эгнум, парел интернер эл чилинум. Да инк не грэв. Байд зэр плана кадаум энк мэнк, карлан кэрчвэл воркану зэнанк, гэхэнтрэнк шурайн евна хэлу, кьерчи мэ самар аран цайн ханэлу. Լսիր, Կուզմինկո, վերջում, որ ասում ես երկի առանց ձայն հանելու, ինձ թվում է մի տեսակ կասկածելի կոմպլիմենտ էր. Կարծում եք? Այո, այո, վերամշակիր, շտկիր. Ես էլ եմ մտածել այդ մասին, հետ կայն ինչ-որ բան, այն չէ։ Դե լավ, արի, ակայում ալը, բեմ արի։ Ու, յակայոմ ովան, այնպես եմ ավանում նրան չեք պատկերացնի։ Եթե ես տղամարդ լինեի, անպայման կսիրը հարվեի։ Հա։ Ասենք ոչ թե կսիրը հարվեի, այլ լավ ընկեր կլինեի։ Պարզ է։ Я здесь, поскорей приходи, свет души моей, краса радость очей. А сын к нам еще раз на песочинчика. Сорока ногчики. Не им займена. Ой. И горячему сердцу прижать без тебя, и стомила мне душу тоской, приходи. Инч патахец, Ангелина Антоновна. Вот инч, кез мит Анджира Кайомова. Мен гиденк теду инчпес эс еркум, лавех наенк зайналар эрд. Гуц е ду узум эс айсор ворьяве мегин зарматснел? Երբեք չի թողնում մինչև վերջ երկեն, միշտ ուզում է իր իշխանությունը ցույց տալ, դա ինչ ձև է? Չէ, ինչ ունա ճիշտ է վարվում, սա ամերկ չել փորձ։ Միև նույնը ես կգրեմ, որ ակայում ուղան շատ լավ երկեց։ Կարող է գրել պարահեղ երկեց, չապազանցություն չի լինի։ Ինչ? Պարահեղ։ Ճշմարիտ է, այդպես էլ կգրեմ, թե չէ պետետներից ես խեղճ եմ։ Վարակույրի չեցրինք, իսկ հետո իսպանական պաշում։ Երորդ, վեցերորդ և տասնմեկերորդ պիս ծեխերի միացյալ պարային անսամբլը կկատարի իսպանոկուբայական պաշ։ Անսամբլի հեկավարն է կատերի գզով հրահանգիչ Վալենտինա Շատկո։ Խնդրենք ընդերնել։ Միայն թե առանց խնդրենքի։ Պ
Спарзе. Ինչպես է կայդ երկերկում, մենք լավ գիտենք։ Ինձ մոտ գրված է կատակային կատրի։ Կատրի։ Մեր համերգի վերջում համատեղ ելույթ կունենան երկչախումբը և պարախումբը։ Կատակային կատրի զոկանչ նիրպեսայի համար կատացխետ։ Խնդրեք։ Четыре рубля. Сахару и сахар, рубля. Сахару и сахар, рубля.
այս բարի խմբակում։ Եվ հենց այս կադրին էի պարում։ Ճիշտ է, մենակատար չէի, խմբում էի պարում։ Հետո ժուրնալիստի կարել տարվեցի, ստիպված եղաթողնը։ İskin çaresi var. Հավանեցի։ Հավանեցի։ Ինչ է պատահ։ Հենց այն է պատահել։ Իսկ ինչ պիտի անենք։ Չի գիտեմ։ Վատ են գործերս, վատ։ Ոչ ինչ, այդ բոլորը ժամանակավոր է։ تخریر تانسنی Ապրել ինչ լուս կարող ես,
Չորդուր մարդս։ Մանդր են ձայտևուր մարդը։ Իմ ինչին է պետք այս բոլով։ Ինչ ես ուզում ինձանից, ինչ ես ուզում, կեզ ինչ է պետք։ Երեկ որով եկար մի խեղ ճախշվակլ խահանար իրու գնաց իր այդպես է, չէ։ Ինչ ես ապիս է բանար ասել, ինչ ու։ Ինչ ասեմ, ես կեզ։ Եթե դու գտնում ես, որ ամեն ինչ վերջացած է, եվ այդ կինիք ես հանգես չի տա, մեկ ինչ որ լինելու եղավ։ Ինչ եղավ, ոչ ինչ էլ չի եղավ։ Դու կարծում եք, թե ես ինձ մարդկանց համար եմ խլայում, հա, իսկ ես ինքս մարդ չեմ։ Իմ ինչին է պետք այս բոլորը, դու ինձ հարցրես։ Երջանկության համար։ Ինչ երջանկություն, կրողից ուծ այդ երջանկությունը, ուրիշների նման, ես էլ պահակշանք, որ ամ եկ որդղա մարդկանցից։ Նրանք գոնե մինչև մահսեր են խստանում, իսկ դու այդ էլ չարեցիր։ Ինչու խոսքեր ես կամ ընդամ դու խելոք մարդ ես։ Լավ ասացիր։ Նշանակում է, խելոքների համար այլևս բարեր էլ պետք չեն։ Գողերի նման կամաց մեր գործանենք ու տուն գնանք, հա։ Չէ, ես այդ մտքով չես։ Իսկ ինչ մտքով ասացիր, ապա մի դուրս այստեղից, ես քեզ չեմ ուզում տեսնել։ Ես էլ կարծեցի թե, այ քեզ հիմար։ Ահա թե ինչ ընկեր արյադև, գնացեք վաղ առավոտյան վեցին, ես պետք է վեր կենամ, ձեզ հետ խոսելու ժամանակ չունեմ։ Դե վերստուր, վերստուր։ Ապա մի դուրս այստեղից։ Հեյ։ Դուրս արի, խոսելու բան կա։ Դե ասա։ Ինչ ասեմ։ Համլետ։ Խորհում ես, խփել թե չխփել։ Այ։ Ոչինչ, ոչինչ։ Մենք դեռ կխոսենք։ Ոչինչ, ոչինչ։ Հանդես եմ գալիս որպես արդար դատավոր, իսկ ես իսկապես այդպիսին եմ, եթե դեմ հանդիման կանգնեմ խաղջիս առաջ։ Ինչպես ասաց շուրում են ժամանակ, ով որ խեղճ ունի, բանն էլ հենց այդ է, ով որ խեղճ չունի։ Իսկ ինչ ասում ինձ, իմ խեղճը հիմա, նա ասում է, ամոտ, խայտարակություն, իսկ ինչու, ես ինչ եմ արել, որ ենթարկվել եմ ամոթալի կրքի ձայնին, ինչու ամոթալի, որովհետև նա ինձ մերժեց, իսկ եթե չմերժեր, ինչ կլիներ հիմա կամ մի քիչ ավելի ուշ, երբ դու լուսաբացին տուն վերադառնայիր ու պարկեիր այս մահճակալին,
Մտածելով իր թե ոչինչ չի եղել, հետո երկորից մեկն իր, ավելի ու ավելի հազվադեպ հիշելով նրան, մինչև որ լրիվ մոռանա իր. Ուրեմն Շուրան ճիշտ էր ասում, և իրավացի էր, որ դուրս արեց ինձ. Իսկ Ռեոտովն ասում էր, թե երջանկությունը, ինչպես ասաց, երջանկությունը հաղթահարման մեջ է. Բայց ես ինչը պետք է հաղթահարի, Շուրայի դիմադրությունը, նրա բնական մաքրությունը, մեղ գործելու երկյուղը, թե ինքս ինձ. Ինքս ինձ. Ինչ էր գրել հայրս այն ժամանակ, գլխավորը ինքնատիրապետումն է. Thank you.
Օրգանները ձեզ դպրոցում ինչ են սովորեցնում? Օրգանները գրվում է երկունը-յով. Օրգանները շահագրգռված են որպեսզի այդ անլեգալ աբորտարին գոյություն ունենա. Իսկ դա ինչ բան է? Գրի, աբորտարին բյով է գրվում. Աբորտարի. Այժմ երբ քաղաքացուի Ակայոմովայի կապերը ընդլայնվել է. Ինչ է կատարվում այստեղ? Ընդլայնվել են ընդգրկելով նույնիսկ որոշ Մոսվացիների ստորակեր, դժվար է սպասել. Ներեցեք, ինչ է կատարվում այստեղ? Ինչ էլ, որ իմ սենյակում կատարվի, համենայնտեղս ես ձեզ այստեղ չեմ հրավիրել, սա ձեզ բոլորով ինչի վերաբերում հարգելիս. Որքան ես հասկանում եմ, և որքան կարողացալ ասա, այս ամենը հենց ինձ է վերաբերում։ Թեկուզ և այդպես, ձեր միջամտությունը հիմա այլևս ոչինչ չի կարող փոխել։ Ինչպես հասկանալ։ Շատ պարզ, ձեր խիղճը մաքուր չէ։ Որյա, գնա դպրոց, հետո կշարունակ ես։ Լսեք ինձ, միթե դուք կարծում եք, թե այս ամենից հետո կարող եք անպատիժ կերպով զրպարտել մարդկանց։ Իսկ ինչու այս ամենից հետո, և ինչու հատկապես զրպարտել։ Այո, եթե ինձ դեռ երեկ ասեին, թե մարդիկ ընդունակ են այսպիսի ստորության, ես չէի հավատա։ Ես էլ չէի հավատա, բայց փաստը մնում է փաստ, և դուք չեք այն մարդը, որ ինձ պետք է քարոս կարտակ։ Ամենայնդեպս հիմա ամեն ինչ պարզ է։ Այո, հիմա արդեն պարզ է։ Գնա դպրոց։ Շուրա, ես պետք է մեկնեմ, Անիկինայի հարցը պարզ է, նա սովորական գարշելի արարած է,
ասենք այնքան էլ սովորական չէ։ Շուրա դու հիանալի մարդ ես և միշտ մնա քո համոզմունքներին։ Ներեր ինձ և չափից ավելի վատ մի մտածիր իմ մասին։ Երդուն է, որպես չապանիշ մնում է այսպես ասաց առողջ շդատողությունը իր նախնական ու բնական մակրությամբ։ Ահա գալիսը։ Ճիշտ է, ճիշտ է։ Քո գնացքն է։ Իմն է, ուշանում է։ Հա, Շուրային որ տեսնես, ողջույն հաղորդիր։ Դու հրաժեշտ չես տվել նրան։ Մի տեսակ չստացված։ Գնանք։ Սեմ նամակիտ։ Կգրեմ։ Վալյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Վալյան։ Սա ձեզ ճանապարհի համար։ Շատ շնորհակալ եմ։ Ահա, խնդրեմ։ Դե։ Տեսություն։ Տեսություն։ Դե առայժ։ Ենց որ ուղևորությունից վերադառնամ, կգրեմ։ Հա, անպայման գրիր։ Եթե մի փոքրիկ ատրարկել գրես, ավելի լավ կլինի։ Մեր թերթը կզարդարես։ Գնակ բոլով, չը մորանաց մեզ։ Մեծ տեսություն։ Չէ, դժվար կլինի ձեզ մորանալ։ Դե։
Եվրոպեից խնդրում եմ. Խնդրեմ? Յուրա, Յուրի Նիկոլայևիչ. Այդպես. Ուրեմն դու գտնում ես, որ Անիկինային պետք է դասել մորեմի ծրպարտիչների շարքը և պակել այդ գործը, այո, իսկ մեզ սերույթին այլ կարծիքի է, նամակներից մեկում նա մերկացնում եք ես, խնդրեմ ակարդա։ Ինձ ծանոթ այս նամակը, գրվել է ներկայությամբ։ Հատ ինչ, իսկապես արտակարգ դեպք։ Դելով, մի րոպե ասենք փակեցինք այս գործը։ Սակայն Անիկին գոյություն ունի։ Եվ այն ինչ քո մեջ գարշանքի զգացմունք է առաջացրել, ոչ մի չափով չի վերացնում նրան որպես գոյություն ունեցող ռեալ երևույթի։ Նա մնում է, և պետք է գրի, պետք է թունավորի մարդկանց կյանքը, մինչև որ հասարակությունը ուժ գտնի իր մեջ մերկացնում նրան բարձրաձայն, հրապարակորեն, անխնա։ Մենք ստերևույթին դեռ չենք սովորել ամեն մի նման երևույթ ուսումնասիրել բազմակողմանիորեն. Երբ ահազանգ հաստատվում է, ապա մինչև վերջ պիտի գործի հասարակական արդարամիտ մեքենան։ Դու ծխում ես? Շնորհակալություն չեմ ասում։ Ահա, իսկ երբ պարզվում է, որ ահազանգը զրպարտություն է, ամեն ինչ գետնի տակն է անցնում։ Եվ ահա ստացվում է, որ զրպարտանքը ավելի պակաս վտանգավոր է, քան բարոյական մյուս նորմաների խախտումները։ Ամոթություն է։ Մի խոսքով, եթե մենք անդրադառնալու ենք Անիկին հարցին, ապա դու քո միսիան չես կատարել։ Եվ եթե ես լինեի քո փոխարեն, քո պրոֆեսիոնալ ասակին, ապա այս գործը այդպես չէի թողնի։ Հասկանում եմ, թե ինչ է կատարում քեզ հետ։ Պետք է վերադառնալ, ավարտել աշխատանքը, իսկ արտասահմանյան ուղևորությունը, չէ որ այն կտապալվի։ Թող տապալվի, թույլ տվեք վերադառնալ ուրան։ Ես սպասում էի, թե մեզանիցով առաջինը կասեիդ, թե եվ ուշացումը, բայց ասացիր։ Իսկ հիմա Յուրա, արի անկեղծ խոսենք, որևէ բան եղել է։ Եղել են։ Իսկ ինչ, ասատես եմ ինչ, սիրահարվել ես ինչ է։ Այո։ Ես կեզ հարցնում եմ, սիրահարվել ես, դու ասում ես այո։ Ինչ է թարցնել, սիրահարվել։ Դե արի որոշիր, ձեր թղթակից ուղարկես, կարող է մեռնել, երիտասարդի ուղարկես, կսիրահարվի։ Դժվար խնդիր դրիր իմ առաջ։ Հուսով եմ հասկանում ես, որ քո փոխարեն պատասխանատվությունը լիորին վերցում են ինձ վրա։ Ես ստորագրեցի։ Հասկանում եմ։ Հասկանում ես։ Է դրա համար եմ շնորհակալ։ Մի խոսքով, մտիր միջազգային ոլորտները, իսկ ուրալ քո փոխարեն մեկ ուրիշի կուղարկենք։ Նիկոլայ Ռուստամովիչ, միթե չի կարելի, որ ես նախ այսպես ասած հետո, երբ վերադառնամ, այն ժամանակ այնտեղ… Միթե այսպես ասած… Սովորեք պարզ արտահայտել ձեր մտքերը թանկագինի մաղավեր։ Այդ մեկ, իսկ երկրորդ, եթե դուք մեկնեք արտասահմանյան երկրներ, ապա մեր երկրում դրա հետևանքով կյանք ամենավին կանգ չի առնի, թերթը կանոնավոր լույս կտեսնի և նամակներն էլ կստանան համապատասխան բաժինները։ Քեզ ոչինչ խոստանալ չեմ կարող։ Պետ չեղավ, կսպասենք, պետ եղավ, մարդ կուղարկենք։ Հենց այս խոսքերով էլ ես քեզ ուղարկում եմ միջազգային բաժին, ձեռքը դնգեր։ Իսկ սա հանձնել կադրերի բաժին, որ քեզ ձևակերպեն նոր տեղում։ Շնորհակալություն։ Տեսին։
Դուք կարծեմ պետք է 19-ին մեկնեիք, չէ? Այո։ Իսկ մեկնեցիք 18-ին։ Ահա, այդ պատճառով էլ ամբողջ ներկայացումը չտեսաք, որովհետև ամեն ինչ կատարվեց 19-ին, իսկ 18-ին միայն սկիզբն էր, այն ժամանակ դեռ այսպես ասած նախերգանքն էր, տեսնում եք, Օլա, Օլեչկա։ Բարև, Ալոշա։ Բարև, Օլենկա։ Ես այն չմոռացնում եմ ձեզ, ինչպես եք։ Ողջույն։ Լավ, լավ։ Իսկ սա եթե չեմ սխալվում… Էմման է։ Լսում եմ, այդ ծացել է, ա։ Դու մի անգամ նրան տեսել ես։ Այո, հիշում եմ, հիշում եմ։ Դե, ես ու դու ինչքան ենք մեծացել, Օլենկա։ Դե լավ, լավ։ Ուրեմն հենց որտեղ հասնես, իսկույն ինձ կգրես։ Ինչու՞ չես կարող։ Ինչու՞ չեմ կարող, խոսքն ինչի՞ համար է։ Հյուրա, դու ինձ չես լսում։ Ուզում ես ամեն ինչ կրկնեմ։ Չէ, պետք չի կրկնեմ։ Հյուրա, գուցե գնաս ձերոնց մոտ։ Ձերոնք եկան, դե գնա։ Ալեքսեյ Պետրովիչ, թույլ տվեք ներկայացնել մեր բաժնի նոր աշխատակցին, ներկայացնել Յուրի Նիկոլայիչ։ Շատ հաճույք։ Բարև ձեզ, Յուրի Նիկոլայիչ։ Բարև ձեզ, Յուրի Նիկոլայիչ։ Բարև ձեզ, Կասեք։ Բարև ձեզ։ Ես ոչ մի կերպ չեմ կարող վերջացնել այդ պատմությունը։ Մի խոսքով չտեսնված հայտարարություն էր։ Բոլորն առարկում էին իսկական հեղափոխություն էր։ Հետո հենց որ զանգը հնչեց, բոլորը գնացին այն սրճարանը, որտեղ սովորաբար նախաճաշում են, եւ սուրճ են խմում, սուրճն անցած, բոլորը միանգամից մեղմացան։ Փոխերգությունը վերջացավ։ Վերջացավ։ Մեզ են կանչում։ Մեզ են կանչում գտել հրաժեշտը։ Ձիտս չի կպտանում, չեմ հավանում ես նա։ Մամա, իսկ ինձ դուր է գալիս։ Շանան գստանաս, լավ, լավ։ Ես չեմ մորնը, դու չէ լավ մաս։ Հնա եմ մամբան։ Առայշ։ Ես այդպես էլ չհասկացա, թե ինչի շուրջներ այն վեճը, որ պատմում էիր։ Որ վեճը։ Այ դու պատմում էիր, թե ինչպես եմ անվիճում տղաների հետ։ Այո, այո, երևույթին նրանք ուզում էին պարզել, թե ինչն է ավելի կարևոր, անհատը թե հասարակությունը։ Այ թե ինչ որ դախում կեցան։ Եվ իհարկե տեղը տեղը վճռեցին, որ անհատն է կարևոր, այնպես չէ։ Չէ, քիչ մնաց դուր դմփոց լիներ։ Ահա։ Իսկ ինչ պատմական կդառնում։ Թե չէ ես վերջերս նկատել եմ, որ շատ մեղմ են վիճում, իսկ դուր դմփոցը բոլորովին այլ առիթով է լինում։ Գուցե ես սխալվում եմ, Յուրի Նիկոլայիչ։ Կարող ենք օդին արձակել։ Դու ինչ կա, ծխել կարելի է, այ արդեն թե են բերում։ Այնպես որ առանձնապես մի վշտացեք, որ ճաշակներն ու հայացքներն այդ աստիճան տարբեր են։ Վերջերսը չէ որ դա նոր սերունդ է, ճիշտ է, նոր սերունդ է, միշտ նկատյունի անպայմանն կդայլագործել աշխարհը։ Բայց պետք է ասել, որ պետք է ասել, որ իսկ հերություններով։ Ջերի Նիկոլայիչ։ Իսկ մենք այդպես էլ չտանոթացանք։ Պանինա Օլգա Սերգեևնա։ Ալյաբև, Յուրա։ Առաջին անգամ եք Ժնև գնում։ Այո, առաջին անգամ, արտասահման ընդես։ Ահ, պարզ է։ Հիմա դուք ամեն ինչ պետք է գրի առնեք, որովհետև առաջին տպավորությունը ամենաճիշտն է։ Ինչ ճիշտ է, շատ կարևոր է գրի առնել։ Ահ, այո։ Բայց ինչպես տարբերել կարևորը անկարևորից։ Ժուրնալիստիկայում դա այսպես ասած սրբազան հարց է։ Այո։ Светик, бисквит. Танкагин Саша. Թղթում եմ Ժնև, ականավոր ժուրնալիստների հետ։ Հենց նոր Կալիսնիկովն ասաց. Ամեն մի նոր սերունդ աշխարհն ուզում է կատարելագործել իր իսկ թերություններով։ Լավ է ասված, չէ՞, Յուրա։ Գրիր ինձ Ժնև։
գցեք եւս 1 ֆրանկ։ Have you met many colleagues here? Oh, yes, I'm meeting colleagues here all the time. American Newsman, French, British. Yura, yes, I'm meeting my American colleague, Barton. Alebev, glad to meet you. He is a strong fellow, hey? I'm going to tell you, but I'm going to tell you what you're doing. Oh, you speak good Russian? Mikich. I get cum lave hosel chinaren. Huh. Պետք է ենթադրել, որ դու խոսում ես միացյալ ազգերի բոլոր լեզուներով, բացի չինարենից։ Ոչ բոլոր, բայց պատվիրակների մեծ մասի հետ կարող եմ խոսել։ Դա ինձ շատ կօգնի պրակտիկայի հարցում։ Եթե իմ առողջանը դեմ չեք, ես ձեզ հետ կուզենայի խոսել ձեր լեզվով, համաձայն եք։ Ես համաձայն եմ։ Okay, խնդրեմ։ Յուրի Ալյադ, Սիդ Բարտոն, մինչև այժմ պարկաստ ու ինձ անվանում եմ պարզապես Սիդ, ես կուզենայի, որ դուք էլ ինձ Սիդ անվանեի, լավ? Ասացեք Յուրի, դուք քանի տարեկան եք, ոչ սպասեք, թողեք ես ասեմ, ասենք 20 շուտով կլրանա։ Ես իսկույն զգացի, որ մենք հասակակիցներ ենք, ես էլ եմ արդեն 27 տարեկան, դա փոքր տարիք չէ, ես բարեկամներ ունեմ, որոնք այս տարիքում արդեն մեծ բիզնես են անում, իսկ ես ոչինչ չեմ հասրել անել, ոչինչ, ամեն ինչ դեռ մեր առջևում է, չէ՞։ Ասացեք, Յուրի, դուք առաջին անգամ եք այստեղ Շվեյցարիայում։ Այո, առաջին։ Նշանակում ես շատ բան պետք է ցույց տամ, օրինակ սա ազգությունների պալատը, կարող եմ երդվել, որ սա աշխարհի ամենաթանկ շինությունն է, բայց ոչ այն պատճառով, որ ամենագեղեցիկ պալատն է, այն պատճառով, որ շատ թանկ են ստել մարդկության վրա։ Այստեղ նախապատրաստվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, իսկ հիմա գաղտագողի նախապատրաստվում է երրորդը։ Մենք էլ ձեզ հետ միասին որոշ մասնակցություն կունենանք այդ գործում։ Չգիտեմ դուք ինչպես, իսկ ես նման լիազորությունով չեմ ստացել։ Բրավո, Յուրա։ Ահա ինչ բարկասկոտ մարդիկ եք դուք։ Դա լավ է, ես սիրում եմ բարկասկոտներին, որովհետև այստեղի մարդիկ մի տեսակ անտարբեր են։ Excuse me. Ինչպես չբարկանանք, ահա տեսնում եք, ազատվել են իմ հոդվածը իրենց կրճատումներով և անհերթեց ծանոթագրություններով։ Դուք ողոց եք ճանաչում այս երիտասարդին։ Ընդամենը մի քանի րոպե, այ թե ինչ պետք է սովորենք ամերիկացիների ծանոթանալ մարդկանց հետ, մենք աշխարհի ամենաամուրխած իշխանություն։ Հասկանում ես, մենք մամուլը համարում ենք վիթխարի ուժ և միաժամանակ գտնում, որ այդ ուժը ճշմարտության մեջ է։ Ճշմարտություն, ես գիտեի, որ դու այդ կասես։ Բայց որտեղ է ճշմարտությունը, որտեղ նրան փնտրենք։ Դուք ձեր մասին ասում եք, մենք ազատ աշխարհ ենք, մենք էլ մեր մասին ենք ասում ազատ աշխարհ ենք։ Իսկ որն է ճշմարտությունը։ Ճշմարտությունը պատմությունն է, այն բանում, որ դու մեզ համարում ես ամենագլխավոր երկիրը, այդ քո բարերն են, իսկ մենք գոյություն ունենք ընդամենը 50 տարի։ Ձեզ լավ են սովորեցնում, Յուրի, բայց դա իսկապես այդպես է։ Ասա ինձ, Յուրի, դու ինչն ես համարում ամենագլխավորը մեր պրոֆեսիայում։ Սեփական դիրքորոշումը, եթե կուզես։ Նույնիսկ սեփական, իսկ ինչու միայն կայանում։ Ամեն ինչում վերադորմունքի մեջ դեպի աշխարհը, քաղաքականությունը, արվեստը, դեպի սնունդը, հաճույքները, փողը, կինը, փոքր կարելի է կարծել, թե դուք այլևս մարդիկ չեք և բազմանում եք տրոհման միջոցով։ Ոչ, մարդիկ եք, կարող ես չկասկածել։ Իսկ ինչն է ձեզ մոտ մարդու համար ամենակարևորը, քաղաքականությունը։ Պարզ է, Յուրի, ասա, իսկ դու երբևից ես իրարված եղել ես որևէ կնոջ։ Hello, Steve. Hello, Debbie. Debbie Cohen. Yuri Alavio. Soviet journalist. How do you do? Good. Sit down, Debbie. Thank you. Please, Mr. Was that idiot told me when I asked him, are you married? He said, I don't know. One more question. Are you married? I don't know. I don't know. Oh!
President Bonivar spent in the prison 4 years. Lord Byron got inspirations here when he heard the story about the prisoner and wrote his famous poem, The Prisoner of Chillon. I advise you to read the poem. I will show you the cafe. Poor Lord Byron. Yet an animal artwork as the Marcuchuna. Pes Darvantas cum, his son million marts of Etiskima. Major as Rain or Rumnel Pave. Իսկ այս տիկինը մինչև հիմա հարաճում և լալիս է Շիլյոնի թշվառական կալանավորի համար։ Խեղճ, խեղճ կալանավոր։ Ինչ ես ուզում ասել դրանով։ Ինչու՞ չես ուզում հասկանալ, որ ինչքան էլ թափարես քո գերուժեղ ռումբը և հաշվես մարդկային 100 միլիոնավոր զոհերը միևնույնն է, միլիոններից ամեն մեկը էլի մնում է մարդ, և առաջվա պես գալու է ցավ, սարսափ, թախից, կյանքի ծարավ։ That's good. Գիտես դու ով ես յուրերը, դու pacifist ես։ Ես պասիր, մի խնդրեմ, թող դաշտեմ խոսքս։ Հենց դրա հետևանքով է մարդը զենքի վերցնում և գնում է պաշտպանելու իր կյանքը։ Եվ դրանում է նրա սխրանքի վերություն։ Այդ դեպքում դա ինձ ասում է լավ կոմունիստ է։ Պետք է զենք վերցնել և գնալ պաշտպանելու ճնշված, կերեքված մարդկանց։ Այդ դեպքում ինչ ենք անում այստեղ մենք, ժուռնալիստներս։ Եկել ենք strawberry with cream, սերոցկով մորի ուտելու, and how about a disarmament, իսկ երբ կլինի զինաթափումը։ Իսկ ով առաջինը առաջ էր կզինաթափվել։ Դե լավ, սովետական միությունը։ Բայց ամեն ինչ ոչնչացնենք, թե մի փոքր կրունտ պահենք։ Լսիր, դու մտածող մարդ ես, ինչպես չես ամաչում կրկնել այդ փտած պրոպագանդան։ Օ, հիմա դու ես ասում, թե դա պրոպագանդա է։ Դե լավ, այդ բոլորը թողնենք դիվանագետներին։ Այդ ինչ ես ասում։ Ինչպես է ինչ։ Իսկ դու չտեսար, ես վերցրի բոլոր թնդանոթները, տանկերը, ավիացիան, Polaris-ը, Rumbella-ը, այս նիզակները, դանակները և ամեն ինչ ցածնեցի։ Հիմա մարդկությունը մի անզեն, համերաշխ մեծ ընտանիք է։ Ես ու դու երկու գործազրու ժուրնալիստներ, նկարագրում ենք այդ ընտանիքը։ Գրկախարվում ենք եղբայրս։ Ոյ գսի ձեզ։ Ասա։ Sit down, please. Thank you. Հլապ տեսարան է, բայց աղմկոտ փողոց է։ Ոյ լավ բան, ես էի սպասում, կրնյակ, կևյար։ Իսկ սա ինչով կարելի է բացել։ Հանտիկ նաև։ Well, are you hunter? Warsort? Watch Warsort to Darsa. There is the Gnorsen. Men Carolin Garson is control, upset, but are a calf, Barjak. Barjak Nurunem. The law Barjak Nerber, yes, Ugal Chamuzum. Համենք, քո գենացը։ It is good. Գեր։ Armenian cognac. Good. Եր այդ ու ինչ-որ բան էիր գրում, ես կեր չխանգարեցի։ Չէ, ոչ ինչ նոթեր էիր գրում։ Նոր շվեցարայի մասին ես գրում։ Այո, շվեցարայի մասին է։ Ինչ նոր բան կարելի ասել շվեցարայի մասին։ Ամեն ինչ արդեն արսված է։ Այստեղ կարելի է
Շնորհակալություն։ Նստել նստարանին եւ վեբ գրել։ Նայ այս սարարին։ Hotel Strawberries with Graham, Sharotskov, Murray. Virtual Aspects Armare. Nostir Nostaranin, Yevkes Amarhovatsir. Isk April? April, Yuri. Petke Parizum. Hence, or Mirashadank Navatri. Yeskes Ampayman Paris Ktamem. Այո, մերոնք պետք է գնան UNESCO-ի սեսիային, եվ հետո ուտիչ գործերով կան։ Գործեր? Oh my boy, դու ինչ սպանում ես, ինչ գործեր կարող է լինել Փարիզում։ Փարիզը կյանք է։ Ասիր նրանց։ Օլգա Սերգեյևնա։ Յուրա, խնայեցեք ձեզ Փարիզի համար, պահպանեք ձեր գլուխը, դուք վտանգավոր վարորդ ունեք։ Այդ ես պետք է զգուշանամ, երևի շուտով սկսեմ հեղափոխական հիմներ երկել, հա? Ահա, իստեղ եմ ապրում Գյորի։ Մնամասների վրա ուշադրություն մի դարձնի, ընկալեր ամբողջությամբ, որպես աշխարհի քաղաքացու, ամերիկացի տաղանդավոր միայնակ ժուրնալիստի տուն, beginning of career, կարիերայի սկզբին. Sit down. What a chaos. Love chaos, չէ? Սատանան գիտե թե ինչ քաոս է. Այո, այստեղ իրոք որ քաոս է. Ինչ կասի մադամ Օ'Բրայն? Նա որ ներքևում տեսանք? Ոչ, նա չէ. Հասկանում եմ. Այդ նաև որ հետևում է կարգ ու կանոնին։ Նրան թվում է, թե հետևում է կարգ ու կանոնին, իսկ իրականում բոլորից շատ նա է այստեղ խառնում։ Ահա նրա պատկերը։ Նա ինքը մադամ Օ'Բրայն։ Իսկ հիմա նա զանգ է տալիս։ Yora, this is Michel Aubry, the best news London Paris. Սասավետական ժորնալիստ, Yore Alyabe. Շատ հաճելի է։ Վերջապես ես կկարողանամ մարդավարի խոսել ձեր լեզվով։ Ուստացեք։ Ձեզ դուր է գալիս նրա առոգանությունը, ես եմ նրան սովորեցրել։ Եթե ճաշվենք Yoramya College-ը, եւ երկու տարվա հետո։ Նա ինձ զանգարեց եւ ասաց, որ դու գալու ես UNESCO-ի սեսիային։ Նա իհարկե արդեն հասցրել է ձեզ քաշտալ Փարիզի բոլոր կեղծոտանկյունները։ Նա պետք է հայտաներ, ուրիշ ինչ կարելի է սպասել այստեղ եկած ամերիկացուց։ Ո՞վ է նրա այս բոլորը։ Իսկապես ո՞վ կարող մաս լինեմ։ Ոչինչ, իրար քառն ինչ որ մնացել է։ Նա հավանաբար ձեզ ասել է, ես քեզ ցույց կտամ իմ Փարիզը։ Ասել է իմ Փարիզը։ Ասել է։ Բայց ես ուզում էի նրան ցույց տալ, նա Երևանից այստեղ է եւ միայն մի խոսք է ասում, չարժե։ Չարժե։ Ապրեմ։ Ես արդեն տեսնում եմ, որ նա լավ տղա է։ Մի վախեցնի նրան, Միշել։ Նա իսկապես որ լավ տղա է։ Եվ չարժե վախեցնել։ Չարժե։ Ոչ, ինչու։ Ես ինքս ցույց կտամ Փարիզը։ Մենք կսկսենք Նապոլեոնի գերեզմանից։ Միայն առանց ինձ։ Ոչ, դու էլ կգաս։ Դու գիտեք, այս տիպը արդեն 5 տարի է ինչ Փարիզում է եւ Պիգալի հրապարակիցային կողմը մի քալ չի արել։ Ես այնքան էլ ոչ գիտեմ Փարիզը, բայց քանիցալ Բոնապարտի մոտ չեմ գնա։ Ինչու անիցալ։ Որովհետև ես չեմ ուզում խոնարվել այդ դեմագոգ, այս բլուտսեքեր, Արյունարբուի արչև։ Արյունարբու։ Լավ կան էիր, որ լրեիր։ Փոթի շուտ լայք, ոչ մի դեպքում։ Բոլոր գիտեն, որ այդ դեմագոգ Բոնապարտը 19-րդ դարի Ադոլֆ Հիտլերն էր։ Ուշադրություն մի դարձնեք ինձ վրա, շարունակեք։ Իսկ ես կլսեմ, թե ինչի մասին են սովորաբար խոսում ռուսն ու ամերիկացին։ Ամեն ինչի։ Քաղաքականության մաս։ Մայթ մասինալ։ Դե խոսեք։ Մենք բոլոր հարցերը սպարել ենք։ Մենք վարձեցինք, որ ամերիկացիները բթամիտ, ինքնասիրարված մարդիկ են, ինչպես նաև aggressor են ու gangster-ներ։ Դա դրանք հույսն են մարդկության։ Մենք ամեն ինչ բարձարենք։ Ինչ արած։
Да, Терева, сэр, учетишь, Мартуцин. Ай, ты с нами. Ничка, сэс. Им харар америкаци. Мер Марта Паризу. Ай, спазма ты, бра. Ай, ой, скафес. Да, гнанг. Ха, ես էլ պետք է գնամ, պանինային խոստացել եմ, որ կհանդիպենք նրա այդ ծրոբոնում։ Ոչ, ինչու, մենք միասին կգնանք, իսկ սիրը մեզ կսպասի գետափին։ Դու գուսե գնես այն գիրքը, որ մենք տեսանք։ Գուսե եմ գնեմ։ Ոչ, այդ հասկանալու համար պետք է կանգնել ձեռքերի վրա և նայել աշխարհին շուռ եկալ դիրքով։ Come on, let's go. Դուք իսկապես բոնապարտիստ եք։ Բոնապարտիստ։ Ոչինչ չեք ասում։ Ավելի շուտ պացիֆիստ։ Բայց ազգի միտություններին պետք է հարգել։ Ահա թե ինձ։ Գնանք։ Սիդը սպասում է։ Հելո, Սիդ։ Et votre Nico, comment ça va? Merci, ça va mieux, souvent vous savez, il a encore du mal à lever la patte. Ah, oui, oui, comme ça, oui, oui, oui. Oui, oui. Et ça le gêne? Ça t'imite. Գիտեք, Յուրա, ինձ շատ ինչն է ինձ դուր գալիս Փարիզում. Ինչը? Երեխաները. Երեխաները իհարկե, երեխաները ամեն տեղ լավն են. Ոչ պատկերացրեք ֆրանսուհի պարավները. Իսկ ինչու պարավները? Հավանի տեսեք, թե ինչ լավ են դասավորել իրենց կյանքը. Թեպետ ծերությունը ինքնին նող կալի բան է, և ինչպես ասում է իմ մայրը բոլորովին ավելորդ. Տեսեք, թե նանք ինչքան լավ են հարմարվել միջավայրին. Որքան կոկիկ են հագնված, սանրված, ուղղակի հաճելի է նրանց նայելը. Ես չգիտեմ, թե ինչպես են նրանք հաշտվում իրենց սերության հետ, երբ մենակ են մնում, բայց նրանց նայելը հաճելի է. Եվ դա է իմ ազգությունը, քո անձնական դժբախտությունը համաշխարհային ողբերգություն մի դարձրու։ Այո, դուք դերևս իրավացի եք։ Հապա լսեք, թե ինչի մասին են խոսում։ Ինչի մասին? Հիմար բաների, շունիկների մասին։ Այ, ինչ մնացել է։ Սաշա, խնդրեմ։ Ահա, այ, Յուր Նիկոլայիչ։ Բարևոր։ Բարև ձեզ։ Բարև։ Յուր անձնապահելանով կարելի է ստուգել ժամացույցը, առայժմ։ Հաջողություն։ Thank you.
Ես ամբողջ չարծը բապտիստներիան, աբապտիստների, ադվենտիստների, յոթերորդ օրվա եւ մասամբ յոգիստների միության մեջ է։ Ահա՛ս կոնստրուկտիվ կարողացած։ Եվ գործը հաջող կգնա։ Միշել, ես կարդացի ձեր քատերական տեսությունը, շատ խիստ եք գրել։ Եթե խիստ չգրես, ոչ ոք չի կարդա։ Ճշմարիտ է։ Ապագաժն է վեր տաբույին։ Hello. Hello. I'm glad. I'm glad. Good morning. What are you doing? Hello, Monsieur Kolesnikov. Good afternoon. Humanitarian to Nakhon Buchana Kai? Ayo, yes, you are going there. Do you have this? Ayo, but I can't have a clear, but shot marked car. Excuse me. Alosha, you have to make a heart smell? О, да, все сейчас. Мы с тобой будем тут. Теперь зачем есть посылка? Потому что шаб маркаринчика за стер. Да, стер. Я знаю, мейки, с двадцать тут мейки. А я есть шаб грец, тебе это видишь, один джумей. Усовем ворвороч бан манателе, есть генам. О, гутен так. Я за зайн канел чист час каца. Я сайт посел хас каца, ворду кин зайн канел чист час каца. Кида кин чхос кнан гевдуцан масинер. Я селем хамазайн гевдуцан болорна хамазайн. Чисте. Չի պետք է մորանալ, որ ասենք կատվի անգերությունը, դա մլավելն է, դարձյալ չի ասկացա։ Տեսնում եք, ինչ կանը, որ նա աշխատի անգերսն էլ, դա կարող է միայն մլավել, նա միայն դրան է։ Մոսկվա! Очень жаманаковый бан. Иди, пани. Алло, алло. Москва. Барел здесь Надежда Алексеевна. Алябевны хусун. Айо, барел здесь. Барьега Гранцелу. Айо, тогда друмем. Ага, ерур торне. Инчи рашхатанкне шарунакум. ЮНЕСКО и СЕСЯН. Айсор, Аравотян Нистум, Мед Ушадрутям, Лосецин Замбияи, Патвираки Елуйта. Айо, Замбияи, Нанышец Миханитвер, Воронг Льовин Похецин Реал Окнутян Паткерацума. Tu imagines. Guéritique. Ես չէի ցույց տա Փարիզը, Միշել, սկսեցի Ռոդենով, վերջացրեիր Մոպենով. Ուզում ես ասել, որ ֆրանսիացիները գնալով մանրանում են, բայց այդ բոլորը ոչ թե մեզ համար, այլ ձեզ։ Со скалы. Stop here, will you? What are you want? Верч, Хасанг, Хантрем, Ичир. Why not? Я чем узу. Why not?
պարզապես չեմ ուզում։ Այդ դեպքում յորա գնանք։ Grand Catherine Bonaparte, s'il vous plaît. Solon, darling. Դե գնանք։ Լսիր, ես հրաժեշտ տվեցի։ Ոչինչ, նա անդար կտեսնես, գնանք։ Ինչու՞ չեն կանում այն, ինչ ամենից ավելի մոտ է մարդուն։ Ինչու՞, պուրկուա, ուայ։ Որովհետև պախսիկը պիկաոս։ Այս թրջունը ձեզ մոտ էլ կա։ Այո, իհարկե, արտույտ է։ Իսկ այս ծաղիկը։ Եվ այդ ծաղիկը։ Այս ամբողջ տեսարան այնքան ծանոթ է, որ ինձ թվում է, թե ես տանն եմ։ Աշխարհում մարդիկ ամենուրեք իրենց տանն են։ Այո։ Եթե իրոք այդպես լիներ։ Իսկապես դուք այդ կուզենայիք։ Իհարկե։ Լավ կլիներ, որ բոլորս ատեսնեին։ Ինձ էլ։ Ձեզ էլ։ Սիդին էլ։
Սի դինել։ Եվ այս սի զախոտը։ Եվ այս սի զախոտը։ Այն անտարնել, դաշնել, տնելնել։ Այս բոլորը։ Վրանսյան։ Եարկե ես կանչը։ Ույ, ծնուղ վեյում։ Սի լա վրանս, մա վրանս։ Այդ եսնում եք դուք արդեն ասում եք իմ։ Մարդու համար բնորոշ է այդպես ասել։ Բայց բարեկամին կարելի է ամեն ինչ ընծայել։ Poetic, very poetic. Լսիր յուրա, վերցրո, ֆրանսիան լավ երկեր է, մշալը քեզ է նվիրում, վերցրո, մշալ, համբուրի նրան, լավ տղա է, չէ։ Համել թուլ չեմ տա, բայց համբուրել կարելի է, դե։ Գնանք։ Okay. Գնի։ Մուշա, որ ես մեզ տանում, ձայնց որ թակարդ է։ Դա Օլիմպիան է։ Փորձերի դահլիճը, դու չի իշեցիր, որովհետև ուրիշ մուտքով եկանք։ Սա մի ռեյմացիոն է։ Ինչքան երի տասարդ է։ Այո, նա 18 տարեկան է։ Եվ ահա, թե արդեն ինչ ունի։ Նրա հայրը ով նադիր է, ընտանիքում 13 երեխակա։ Ինքը ավագն է։ Նրա կողքին նստած է Բրույնո Կոկատրիքսը, նա է հայտնաբերել այս բոլոր աստղերը։ Ահա եւ Մոնտանա, Հոլիդեյը, Ազնավուրը։ Եվ էդիտ Վիաֆը նույնպես։ Ես պետք է տուն զանգարը։ Tu as un peu de timidité. Comment ça se fait? Tu vois, avant d'entrer en scène, j'ai tellement le trac, j'ai tellement peur que le public soit pas content, alors c'est pour ça que j'ai le trac. Mais écoute, tu vois bien qu'il est content. Je voudrais que tu me chantes dans la rue, tu sais, mais cette fois-ci avec tout ton cœur, avec toutes tes tripes. Allez, vas-y. Viens dans ma rue, quand les amis, les amours font la tête. Viens dans ma ville, viens dans ma rue. Y a du ciel bleu qui t'attend dans ma rue. Un bouquet de soleil par la fumée, ça donne un air de fête tous les jours à ma rue. Quand ça va mal, quand ton cœur fait naufrage, viens dans ma ville, viens dans ma rue. Qui sait, peut-être un jour tu trouveras dans ma rue un amour fait pour toi. Y'a des chansons et du linge aux fenêtres. Viens dans ma ville, viens dans ma rue. Ça claque au vent comme pour un jour de fête. Viens dans ma ville, viens dans ma rue. Y'a des enfants qui attrapent dans ma rue. Le soleil pour t'en mettre plein la vue. Font des sons et lumières, mais ils ont les pieds nus. Ils seront fiers de te faire un cortège. Viens dans ma ville, viens dans ma rue. Peut-être un jour avec eux tu verras dans ma rue celle qui t'attend déjà. Ça fait longtemps que t'attends que tu viennes. Donc alors, what is the matter? Viens dans ma rue, ça fait des jours longs comme des semaines. Viens dans ma ville, viens dans ma rue. Et cette fille comme une enfant perdue, elle t'aime chaque jour un peu plus. Mais elle pleure à sa fenêtre quand on danse dans la rue. Danse avec elle comme tous les gens qui s'aiment. Սեն ժերմեն թեղամասի կաֆեներից մեկում մենք հանդիպում ունեցանք հայտնի կինոդերասանուհի Անի Ժիրարդոյի հետ։ Զրույցը թարգմանում էր մեր թղթակիցներից մեկը։ Այժմյան պիեսներում բոլորը կարծես խոսքները մեկ առած պարտվում են իրենց գարշելիությամբ։ Ահդյուր, դեպասան,
ի չեմ գլուբժի դնո։ Եվ որքան խորն է հատակ, այնքան շատ է կեղ։ Եվ նույնքան շատ է հաջողության հույսը։ Համաձայնվեք, որ դա նախորդ ժառանգությունը։ Ծանոթացեք, ամերիկյան ժուրնալիստ պարոն Բաստոն։ Իսկ սա մեր սովետական երիտասարդ ժուրնալիստ Յուրի Նիկոլայեվիչ Ալյավերն է։ Առիթ ունեցաք ծանոթանալ Անի Ժիրարդոյի հետ։ Մստեր, ինչ կուզենայի խմել Յուրի Նիկոլայեվիչ։ Շնորհակալություն, ոչինչ, 12-ից հետո ես սովորություն չունեմ խմել։ Արդեն սովորություններ, ձեր այդ քան ջահել տարիքում։ Դա ձեզ պատիվ է բերում։ Նշանակում է ձեր ջուրը լցնել։ Այո, խնդրեմ։ Այս անգային ջուրը փոխարինում է շամպայնին։ Ձեր կենաց։ Ուրեմն մենք համաձայնության եկանք, որ դա մռայլ արևտուր է։ Մանավանդ, որ մարդը այնուհանդերձ աշխարհ է գալիս ավելի լավ հեռանկարների համար։ Ես նկատում ունեմ առողջ բանականությունը, մաքրությունը, կյանքի պահպանումը, տոհմի շարունակումը։ Դուք երեխաներ ունեք? Այո։ Քանիսն են? Երեքը, երկու տղա, մի աղջիկ։ Բայց դրանք արդեն երեխաներ չեն, որովհետև տղաները սովորում են ինստիտուտում, իսկ աղջիկ սավարտում է միջնակարգ դպրոցը։ Նրանք արդեն մեծ երեխաներ են, և նրանց պատճառած հոգսերն են մեծ։ Դուք նրանցետ ամեն ինչ ուղղայինը։ Դա արդեն արգելված ձև է։ Ինչու՞։ Ինչու՞։ Այդ ինչ է կարող ընդգրում սիրելիս։ Միստր Կալիսնիկով սա իմ բիզնեսն է։ Ինչու՞։ Որովհետև նրանք պարտավոր չեն ամեն ինչ համաձայնվել ինձ հետ։ Ես էլ պարտավոր չեմ համաձայնվել նրանց հետ։ Այդպես աշխարհը ստեղծված։ Ինչ խոսք տարիք անարարկելիության երաշխիք չէ, սակայն երիտասարդությունը չի կարելի մասնագիտություն դարձնել։ Ուծե դուք այլ կարծիքի եք, կամ դուք Խունվեյբին եք, հա՞։ Ինչ Խունվեյբին։ Ոչ, ես Խունվեյբիններին չեմ սիրում։ Բայց դուք ինքներդ ձեզ ասում եք, չէ՞ որ դուք ասում եք, որ երիտասարդությունը ազգի ապագան է։ Ես հիմա էլ մնում եմ իմ տեսակետին։ Սակայն բանն այն է, որ հույսերի և այսպես ասած արդյունքների միջև բավական մեծ տարածություն կա։ Եվ միշտ չէ, որ մարդուն հաջողվում է անցնել այդ տարածությունը։ Մտադրությունները շատ են, իսկ կյանքը կարճ է։ Այդ է ինչում է ողբերգությունը։ Կյանքը շատ կարճ է և շատ հաշտի։ Իմ պատկերացմամբ մարդը շատ ավելի բարդ է յակ է, քան ձեր ստեղծած մարդը։ Այդ հարված է ուղղակի սրտին, չէ։ Ուժեղ է ասված, բայց հիմա ես պետք է կրակեմ, համաձայն է։ Ինձ վրա։ Այո։ Այսօր մենք դիտեցինք մի ներկայացում, որտեղ դուք խաղում էիք, ընդ որում հիանալի եք խաղում, մի դեր, որն սկսվում է ինչ-որ խաչմերուկներում, ինչ-որ մշուշի մեջ և վերջանում է ինքնասպանությամբ։ Ես մտածեցի, կամենայիք դուք նման ճակատագիր ունենալ կյանքում։ Ինքնասպանություն։ Երբեք։ Երբեք։ Ես հասկանում եմ, ես ամեն ինչ հասկանում եմ, որ արվեստի ու կյանքի միջև միշտ հսկայական տարածություն կա։ Այդ ամենը ես գիտեմ, բայց ինչ անել, ինչպես օգնենք մարդուն։ Ինչպես։ Եթե ես լավ հասկացա, պետք է ռացիոնալ կերպով փոխել հասարակությունը, հետո սկսենք խոսել քաղաքականությունից։ Մենք այսօր որոշել ենք քաղաքականության մասին ոչ մի խոսք չասել, և այդ պատճառով էլ մենք հիմա պարզապես կխմենք ձեր կենացը։ Շատ հաճելի է։ Ձեր կենացը, դուք այսօր հիանալի խաղացիք։ Ձեր կենացն է։
Ցուցի ցոնավի։ Դուք նրա այդ միշտ եք համաձայնվում։ Ոչ, ոչ միշտ, բայց այս դեպքում թերևս։ Mais les passions et les sentiments puissants de l'âme n'apportent pas l'homme de la liberté, de la beauté, de la lumière. Կրկերը, հոգեկան ուժեղ պորձկումները միթե մարդուն չեն մոտեց նմազատությանը, լույսին, գեղեցկությանը։ Այո, այո, ես հասկանում եմ։ Հասկանում եմ, որ արվեստին չափազանցություններ են պետք, ցնցումներ։ Սակայն դրանց էլ եմ արտասովորում։ Եվ այն ժամանակ պետք են ավելի ուժեղ ցնցումներ։ Եվ այդպես մինչև խելագարություն։ Իսկ խելագար մարդունցունակ չի հասկանալ, թե որտեղ է գեղեցկությունը, այլանդակությունը, մաքրությունը, որտեղ է կեղտը, նա ծնորված հիվանդ է։ Ես բոլորին դեմ եմ։ Բայց ես մի բան նկատեցի։ Բոլորի խորամանկը երիտասարդներն են, լսում են, բայց ոչինչ չեն ասում։ Ոչ, նրանք ասելիք ունեն, բայց երկուսն էլ զբաղված են։ Մեկը գրում է, մյուսը հանքային ջուր է խմում։ Իսկ հիմա մենք այն ամենայնիվ պետք է երգեր փոխանակեն։ Մեզ մոտ այդպես են ընդունված։ Երգել? Աջիկով։ Բայց ինչ երգենք։ Հա, այսպիսի մի երգ, Ալա Կլեր Ֆոնտեն։ Ծանոթ է ձեզ։ Ալա Կլեր Ֆոնտեն, ժե մե սուի պրոմենե, իլո էտե սի բել, կը ժե մե սուի բենե. Il y a longtemps que je t'aime, jamais je ne t'oublierai. Voilà. Merci, jolie. Oui, c'est le match. Quand est-ce que je m'en appelle? Ես ուզում եմ ձեզ հարցնել, կարելի է եւ Սևյորան մնան։ Դա Յուրայի գործն է։ Եթե նա չի հոգնել։ Չես օգնել Յուրե։ Ոչ։ Տեսություն։ Goodbye. Ciao. Հետո կաֆեում մեզ հետ մի դեպք պատահեց, որը կարող էր լուրջ հետևանքներ ունենալ։ Why, if it isn't Big Boy Barton. Barton! Look at him. Hello, kid. God's little gift to the press. You know me, Barton, don't you? Look in chat, love, Barton. Sure, I know you. Իհարկե գիտեմ, ես ձեզ ամենուրեք կարող եմ ճանաչել, ձեր դեմքի գույնից և օրորուն քայլվածքից։ Իսկ սա ով է, բարեկամս է, դա նրա օգտին չի խոսում, իմ կարծիքով դուք այնքան էլ քաղաքավարի չեք, նա թքում է ձեր կարծիքի վրա։ Լսեք, դուք պատահաբար չեք մոռացել, որ ամերիկացի եք, դա արդեն ձեզ չի վերաբերում։ I've been reading your stuff, Bob. Ես կարդացի քո խզբզանքը։ Մենք բոլորս էլ կարդացինք։ Նշանակում է դուք կարդալ գիտեք։ Կարծես թե շշերը հավաքելու ժամանակ է։ Ես քեզ ուզում եմ մի հարց տալ, Բարտոն։ Մենք մի քանի հարց ենք ուզում տալ։ Տվեք ուղղակի ձեր հարցերը, դրանց ես լավ պատասխան ունեմ։ Մի ուրիշ անգամ, մեզ սպասում։ You wait me here? No, sis, not do it. No. Swill, you're our boy. Can you tell me what you're talking about? Միչոմ տեսիր եմ գործերին, ոչ չի թվում։ Բայց դա միայն ինձ է վերաբերում։ Ոչ ինձ էլ, եթե դու կրվի մեջ մտներ, ես չէի կարող ձերքերը ստանասնը ստել, ուսորում դրանում չես կասկացում։ Ոչ իհարկե, չեմ կասկացում։ Իսկ հիմա մնում է պատկերացնել հետևանքները։ Ձեր մամուլներն չեր կորցնի, կկարողանար այդ ամենը ծաղկեցնել ինչպես հարկն է։
Հատկապես այն բանից հետո, երբ ես արկադրված կլիներ ցույց տալ անձնագիրս։ Այո, դա լավ բիզնես կլիներ մեր տղաների համար։ Այո, իհարկե, իսկ դու այդ մասին մտածել ես։ Չէ, չհասցրի մտածել։ Չհասցրի։ Ինչ մարդիկ են դրան, ժուռնալիստներ։ Համենայն դեպս իրենց այդպես է թվում։ Այս ամենը յոր այլ շատ բարդ է։ Ես դրան չեմ կասկածում։ Նրանց դուր չի եկել իմ հոդվածներից մեկը։ Այսօր եկանք չի հասկանում։ Ինչպես թե ուրտում։ Որ այդպես է ստեսյուն։ Ոչ իզմի ստեսյուն։ Դու կմնաս ինձ մոտ։ Ես կես ույս կտամ այն հորվածը։ Արդեն ուշա չարժե։ Ելի ասաց իր չարժե, ա։ Կնանք։ Լսիր, անարմար է, Միշել երևի կնաց է արդեն։ Միշել ա։ Կմոն է։ Միայն թե կամաց քայլիր, տանդերորին շատ բարկացքով է, կամա։ Միշելը, Միշելը մեկնել է։ Ուր։ Կրսիմ Լոնդոն, ամուսնու հետ։ Ով ինչ լավ է կարդեն բերել, հիմա մենք կխմենք։ Կարոր է սանել պիճակաց, յոր է։ Բայց գիտես լավ է գրված։ Ոչ այնքան։ Ես կարող է լավ գրել։ Կարող է ավելի լավ գրել։ Ասա յորա, Էրյո Մարի հետ, դու ամուսնացած ես։ Կարծեմ ես արդեն հարցրել եմ այդ մասին, այո, ասացիր ոչ, բայց դու անշուշտ սիրած աղջիկ ունես, չէ։ Ունեմ, ես ինչ անշուշտ։ Որովհետև դու շատ օրինավոր տիպ ես, ինձ թվում է, որ դու պետք է ունենաս ֆյանսե, արսնացու։ Արսնացու։ Նա աշխատում է։ Աշխատում է։ Որտեղ։ Գործարանում։ Գրասենյակում։ Ձուլման ցեխում։ Օ, դա հետաքրքիր է։ Նա էլ կոմունիստ։ Ոչ, նա դեռ շատ ջահել է։ Բայց դու հետո նրան ճշմարիտ հավատի կբերես։ Ինքում ասես կարող է հավատի բերել։ Պատմի այս նրա մասին։ She's pretty, լավիքն է։ Ես գիտեմ, որ անօգուտ է այդպիսի հարց տալ, սիրահարված մարդ ես, և նա իհարկե գեղեցկուհի է, աշխարհի ամենագեղեցիկ աղջիկը, Մերլին Մոնրո, չէ։ Բոլոր հնել ոչ։ Որիշ դեպի, Բրիջիթ Բարդը։ Գրող կես տարի։ Նա ապրում է Մոսկվայում։ Ոչ, նա ապրում է Ուրալում, Ուրալյան մի փոքրիկ քաղաքում։ Իսկ ովքեր են նրա ծնողները։ Նա որբ է։ What is որբ։ An orphan։ An orphan։ Նշանակում է, նա կյանքը ճանաչել է վատ կողմից։ Իսկ դու որն ես համարում լավ կողմը, կոմֆորտը։ Այո, դա նույնպես։ Ոչ, ես գտնում եմ, որ նա կյանքը ճանաչել է ամենալավ կողմից։ Որովհետև իմ տեսած բոլոր մարդկանցից Սանամյա հասակում նա ամենաառողջն է և անբասվիրը։ Եվ հետո նա այնպիսի կամքի ուժ ունի, որ ես ու դու կարող ենք նախանձել։ Եվ այդ ամեն աշխատանքի շնորհիվ։ Այո, և դա, և ուրիշ շատ բաներ։ Օրինակ, էլ ինչ։ Պատասխանատվության զգացումը։ Հասկանում ես շատ վաղ արտնացած պատասխանատվության զգացումը։ Կարող է պատահել։ Նա հավատում է, որ այս աշխարհում ամեն ինչ կարելի է կարգավորել լավագույն ձևով։ Միայն պետք է կամենալ
և գործել։ Իդեպ նա ինձ դրանով էլ տարբերում է շատ շատերից, որևէտև կամենում են բոլորը, բայց գործելը վիճակի են միայն քչերը, շատերին թվում է, թե կյանքը զարգանում իրան հաղթարելի օրենքներով, և անհատի ջանքերը ոչինչ չեն կարող փոխել։ Իսկ նա կարծում է, որ կարող են։ Չգիտեմ, թե նա ինչ է կարծում, աշխատում է, սովորում է, պարում, երգում, անգլերեն ուսումնասիրում։ Ուրեմն նա ինչ-որ իդեալ է յորը։ Ոչ, այդ բառը նրան չի սազում։ Չէ, իսկ ինչու։ Ինչու, որևէտև իդեալը ընդհանուր հասկացողություն է։ Իսկ նա այնպիսին է, ինչպես որ կա։ Այդ արդեն ինձ համար դժվար է հասկանալ։ Ցույց տուր ինձ նրա լուսանկարը, մոտդ կա։ Դա լավ չեմ խլի, տուր տեսնեմ։ Տես։ Լսիր յուրա, կամ դու թունցը դա խոսես, կամ էլ սա նա չէ։ Դու ճիշտ ես, նա չէ։ Շնորհավորում եմ։ Սրա հետ դու կկորչեիր։ Մի անգամ այն ճիշտ է։ Այո, մի անգամ այն ճիշտ է։ Ստերևույթին այդ ամենը տեղի ունենում այն պատճառով, որ կյանքում ամեն ինչ փոխում է։ Թերթը մնում է թերթ։ Ստեսյուն։ Է, Յուրի Նիկարարիչ, նզամնից նղանալու իրավունք չունես։ Քո բոլոր թղթակցությունները մենք տպագրել ենք գրեթե առանց կրճատումների, բայց ճիշտ է, մի քիչ վրայով ընցա։ Մի քիչ կես դեպ թողել։ Լավ կեսը, լավ կեսը, ահա, վերցրու։ Շնորհակալություն։ Ակնարկ դել կարթացի, չեմ թաքցնի, լավ է գրված, միայն թե պարզ է, չեր խանգարի, որ մի քիչ, լավ, մի խոսքով կտպագրենք։ Այո, լավ կլիներ, որ տպագրեիք, ես խոսք եմ տվել մեկին, նա ժուրնալիստ է, լավ տղա է։ Այդ ես ակնարկից զգացի։ Բայց ես բոլորովին այլ բնույթի հարցով եմ եկել ձեզ մոտ, Նիկոլայ Ռուստամովիչ։ Երբ կարող եմ մեկնել Գորնորայսկ։ Գորնորայսկ։ Ես տեսնում եմ այլև է, որ դու կայուն երիտասարդ ես։ Ես կարծում էի, թե դու վաղուց մոռացել ես այդ քաղաքի անունը։ Ոչ, չեմ մոռացել։ Չես մոռացել։ Սպասիր, Գորնորայսկ, Գորնորայսկ, այնտեղ ինչ-որ բան էր եղել։ Դադախազին հանել են։ Այո, դադախազին հեռացրել են, առանց մեր միջամտության և բոլորովին այլ պատճառով։ Այնպես որ քո այդ ինչպես էր։ Անիկինը։ Այո, հենց նա, Անիկին, ան կարող է ուրախանալ, այն իմաստով, որ առանց կրակի ծուղ չի լինում։ Ոչ, նա չպետք է ուրախանա։ Դու համոզված ես։ Միանգամայն։ Տեսնում եմ, որ հաստատ որոշել ես մեկնել Գորնոուրալսկ և գործը հասնել ավարտին։ Ինչ կա որ, ես չեմ առարկում։ Չէ բացված հյուր է եկել։ Դուք չեք ասի, որտեղ է Շուրակայոմովան։ Դա իմ ինչ պետքն է, կարծես քիչ տարգուցավ ունեմ, որ սրան նրան հետև են։ Դուք ավել լավ պետք է իմանաք, թե ձեր այսպես ասած ծանոթը ոտ է ապրում։ Վերջնակ, բավական է։ Ախ, ախ, ախ։ Валя?
Բարև, Վալենտինա։ Բարև ձեզ։ Ինչպես են գործերը։ Ինչ ես լարում։ Ինչ է պատահել։ Ոչինչ էլ չի պատահել։ Դեխոս էր, մի բան ասա։ Ինչ պիտի ասեմ։ Բարի եղեք ճանապարտալ ինձ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ալեքսանդր Վասիլիչը տպարանում է։ Բարև, Սաշա։ Ողջույն։ Որ քամին եք ես բերել։ Մի քամի բերել է, էլի։ Ես կարծում էի, թե դու դեռ այնտեղ ես։ Միջազգային արենա ես, դու արդեն այստեղ ես։ Ես արդեն այստեղ եմ։ Տեսնում եմ, տեսնում։ Սպասի մի կատայ։ Զոյա Իվանովնա։ Այո։ Խոսել եմ ուզում քեզ հետ։ Լավ, խոսենք։ Ինգրանց կեսին քեզ հարմար է։ Քանիսին։ Ինգրանց կեսին։ Կայարանի ռեստորանը գիտես։ Լավ են կերակրում, արի այնտեղ։ Լավ։ Ա, գիտես ինչ։ Դելա, ուրեմն Ինգրանց կեսին։ Բարի եղեք, վերցնեմ լավելորդ մասկը։ Գուցե որևէ մեկնել նստի։ Դրա համար էլ խնդրում եմ։ Լավ։ Աթոռներն ընկես։ Սա ինչ։ Ինչպես ասում են, առանց դրա այսօր մենք իրար չենք հասկանա։ Դե, ուրիշ ուրան։ Տանը պետք է լինել, որտեղ կարող է լինել։ Տանը կամ գործարանում։ Ես եղա նրա տանը, նայելով այնտեղ չի ապրում։ Ուսում եմ քեզ համար դա նորություն չէ։ Ոչ, նորություն չէ։ Ես չէի ուզում ասել, թե նա Անիկինայի մոտ է։ Հիմա նա այլ տեղում է ապրում, հանրակացարանում։ Իսկ ինչու։ Ինչու։ Ինչ հեշտ ես հարցնում, ինչու։ Ինչ ենք ուտելու։ Ինչ ունեք այսօր։ Բորշչ մոսկովյան է, թե ուկրաինական։ Մոսկովյան։ Լավ։ Երկու բաժին։ Ահա։ Երկրորդ ինչ ունեք։ Այսօր լանգետ ունենք։ Երկու լանգետ։ Ավ։ Ինչու։ Քեզ պետք է հարցնել։ Ինչու։ Ես այդ արդեն լսել եմ Անիկինայից։ Կարող է պատահել։ Իսկ ինչու պետք է ես ավելի լավ իմանամ, երբ դու ես այստեղ հրակողջին։ Որովհետև ես ճիշտ ասած նրա հետ ոչ մի առանձին չունեմ։ Իսկ դու ունես հիվանդության։ Լսի ղեոտով, էրիկի հանելուկներով խոսես, պատմիր ամեն ինչ մարդավարի։ Վատ պատմություն է։ Այո, տահաշ պատմություն։ Քո մեկնելուց հետո գործանի դիրեկցիան և կոմիտական կազմակերպությունը սկսեցին նամակներ ստանալ։ Սպասել, ինչ նամակներ։ Ինչ նամակներ։ Սովորական։ Իհարկե և վատ նամակներ։ Գրողները հայտնում էին քո և Ակայոմովի հարաբերությունների մասին։ Դու պետք է օրդոխի ընկնեիր, չէ որ դրանք Անիկինան է գրել։ Կարող է պատահել, կարող է պատահել։ Իսկ քո կարծիքով դրանից ոչինչ չի փոխվում։ Դու այնպես ես խոսում, կարծես այդ նամակները ես եմ ստացել։ Ես այդ մասին շատ ավելի ուշ իմացա։ Եվ ինչ միջոցներ ձեռնարկեցի։ Ինչ կարող ես ձեռնարկել։ Ինչպես թե ինչ կարող եմ ձեռնարկել։ Իմ կարծիքով դու ես քաղաքում աննշան դեմք չես։ Եվ երբ որ քեզ պետք է, դու օգտագործում ես քո ազդեցությունը։ Բայց ո՞նք կհավատար ինձ։ Եվ հետո ես ինչ իմանամ, թե ինչ է եղել քո և նրա միջև։
Ինչպես թե չի եղել։ Շուրը ժողովում հենց ինքը խոստովանեց։ Ինքը խոստովանեց։ Բայց ինչու։ Ինչու։ Իսկ դու ներկա եղած ժողովին։ Ներկա չէ, Վալյան էր այնտեղ։ Այնինչև հիմա գործարանի կազմակերպության անդամ է, նա պատմեց։ Ես հետո արձանագրությունը կարտացի։ Չեմ հասկանում։ Իսկ ինչ է ասել նա։ Ասել է, որ ճիշտ է։ Դե լավ չի պահել իրեն։ Երևի շփոթվել է, ինչպես թե լավ չի պահել, ինչ է նշանակում լավ չի պահել։ Կոպտել է բոլորին, ասել է դա իմ անձնական գործն է, թող ոչ ոք չխառնվի։ Լավ, հետո ինչ իզրակացության են հանգել։ Առանձնապես ոչ մի։ Կոմերտությունից չի հեռացրին։ Հենց այդ էր պակաս։ Նկատողությունը չգրանցեցին։ Վարկաբեկվեց։ Բրիգադիս ինքը դուրս եկավ, ինչև ժողովի որոշումը։ Հիմա ապրում է հանրակացարանում, նրա համար այնտեղ ավելի հանգիստ է։ Փառավոր վճիռ, ապրեք։ Իսկ դու ասում ես, թե ոչինչ չի պատահել։ Իսկ ես կարծում եմ, թե դու սիրում ես նրան։ Ես կարծում եմ, թե բոլորովին այլ մարդ ես։ Ինչպես հասկանալ։ Ուրեմն իմացիր, մեծ հոգեբան, ոչինչ չես հասկացել։ Իսկ ինչ պետք է հասկանայի։ Այն, որ նա ամեն ինչից բարձր է դասել իր մաքրությունը, որի մասին ինքդ պատմեցիր։ Եվ նա զարույթից, ցավից, վիրավորանքից է ասել այդպես։ Դու պետք է գոնե բարեկամաբար պաշտպանեիր նրան, երբ նա բոլորովին մենակ էր մնացել։ Իսկ դու այսպես ես մտածել։ Եթե իմ ձեռքը չընկավ, թող ինչ ուզում է պատահի, հա՞։ Սիր դու, գործիչ։ Մտածիր, հետո խոսիր։ Լավ մտածիր։ Չպես թե մենակ։ Առաջ էր մենակ, եվ դու իդեպ դրանից օգտվեցիր։ Իսկ հիմա նա բոլորովին էլ մենակ չէ, մենակ չէ։ Այնպես որ ձայնդ մի բարձրացնի։ Այս գործի մեջ դու ես սուրբ չես։ Ուրիշին սովորեցնելը հեշտ է, ինքը չես սովորեցրու։ Որտեղ այդ հանրակացարանը։ Լավ, ենք կգտնեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասացեք, խնդրեմ, Ակայոմովան այստեղ ապրում։ Ակայոմովան, այո։ Կարող եմ նրան տեսնել։ Դա այդքան անհրաժեշտ է, ուրիշ տեղից եք եկել, թե հենց այնպես։ Այո, ուրիշ տեղից։ Գնանք։ Ահա, խնդրեմ։ Բարև Շուրա։ Բարև ձեզ, ընկեր Ալյաբ։ Ինչու եք կանգնել։ Ներս եկեք, խնդրեմ, համեցեք։
Ինչու եք այդ կանան համարձակ։ Հեշտրը կաթորը նստեք։ Ուշ եք բարի հաճել երիտասարդ, ախր մեզ մոտ էլ գարք ու կանոն կա։ Աղջիկներն աշխատում են, պետք է մի լավ քնեն։ Նա պետք է ժամը 6-ին վեր գնա, իսկ իմ արդեն ժամը 10-ը անց է, նրա քնելու ժամանակն է, թե չէ վաղն ինչպես պետք է աշխատի։ Ես երկար չեմ մնա։ Դե ինչ կասեք։ Շուրը։ Ես սիրում եմ քեզ։ Եվ եկել եմ, որ ասեմ քեզ այդ մասին։ Դու ասում էիր, թե կհեռանամ, կմոռանամ։ Իսկ ես ամեն օր, ամեն ժամ հիշում էի քեզ։ Դու ավատում ես ինձ։ Ահա թե ինչ։ Ուրեմն դուք սիրահարվել եք։ Ուրեմն գործն էլ կարող է ջրում մրսել։ Քնքույի շուրթերից ճրճրան բառեր։ Ինչ ով քեզ շուրը։ Ինչ ես ասում։ Մի վախեցեք։ Դուք երևի կարծեցիք, թե ես ծնորվել եմ։ Ոչ։ Այս բառերը հիշեցի մի գրքից, կարծես ձեզ համար է ասված։ Այս հեքիաթում ուրեմն մի արքայադուստր կար և մի մարդ սիրեց նրա, իսկ դա նրան պետք չէր։ Չար մարդիկ աղջկան կտոր-կտոր արեցին, մեզ նա հետո կենթանացավ։ Հեքիաթ է, իհարկե։ Վերնագիրն է լավ։ Այգի և գարուն։ Շատ լավ վերնագիր է։ Ուրիշ էլ ինչ։ Ներիր ինձ շուր։ Ներելու բան չկա։ Դուք ինձ ոչ մի վատ բան չեք արել, իսկ ել չեք վիրավորել։ Ինչու եք հանկարծան հանգստացել ու եկել։ Երևի գործով եք եկել և որոշել եք ինձ էլ տեսնել։ Շնորհակալ եմ, որ հիշել եք։ Ահա, իսկ հիմա ես այստեղ եմ ապրում, աղջիկների հետ։ Մենակ տխուր էր, ես էլ փոխադրվեցի։ Այն տանը մայրիկի սիրուն էի ապրում, նրա հիշատակի։ Նա մայրիկի սենյակն էր։ Հիմա անիկին անգուրախանա, որ ես սենյակն ազատեցի։ Հիմա այստեղ եմ ապրում։ Աղջիկները հերթափոխի են, իսկ ես առավոտյան 7-ին պետք է գնամ։ Ուշ եք եկել։ Ուշ։ Դե երիտասարդ, տեսնվեցիք, զրուցեցիք, դե հիմա այլ ինչպես ասում են, ձեր գործին գնացեք։ Այո, քնելու ժամանակ է։ Հաջողություն ձեզ։ Եթե առիթ լինի, համեցեք։
Երկար ժամանակով եկել։ Էխ, շուրը, շուրը, ինչ է սա։ Ինչ եմ անում։ Եվ ամեն ինչ վերջացավ, եվ աշխարը դատարկվեց։ Չնչինու հիմար է ես այն ժամանակ։ Երբ։ Վաղուց, վաղուց։
Երբ մենք ծանոթացանք։ Ինչպես է վաղուց։ Երկու ամիսով չկա։ Թեկուզ ու այդպես, բայց կարծես մի ամբողջ կյանք անցել։ Ինչքան ճիշտ ես դու ամեն ինչ ասում։ Ինչ լավ է, որ դու ամեն ինչ հասկանում ես։ Այդ նրանից է, որ սիրում եմ քեզ։ Այդ արդեն կենդանացար, ինչպես այն հետյատը ճիշտ։ Չի, ներ չեմ կենդանացել, նոր եմ միայն սկսում։ Հերտապահանկար մեզ չկա, մենք ինչ պիտի ասենք։ Այս ինչ արեցի դուշտել եմ ինչ։ Հետո ինչ թող ներ զգավաղը մենք ամուսնանանք։ Թող բոլորը տեսնեն, բոլորն իմանան։ Չէ, եթե մինչից սկսեմ։ Տեսա մի այլ աշխարհ, այլ մարդկանց։ Ինչպիսին էին։ Ընդհանուր առմամբ, ինչ-որ բանը մեզ նման են, իսկ որոշ բաներում բոլորին տարբեր։ Հետաքրքիր մարդիկ կան։ Հակար, միշտ միասին էինք լինում, ուզում էր իմանալ ինչպես ենք ապրում, ինչով ենք շնչում։ Երբ ես նրան որև բան էի պատմում, իսկ ույն բնած դվասում էր, դա պրոպագանդա է։ Ես արվորոշեցի կովասին պատմել։ Եվ նա ասկացա։ Ты ничего сам не пицей кес. Ничего сам скаца. Вот силу нам кес. Я стал за это. Это не спасибо на лице. Я бы к вас и не потому. У нас остался день чего идеала. А вы не надо свистать лоса на кара. Իսկ ինձ մոտքում լուսանկարը չկար, ես էլ ուրիշի նսեշտվեցի, բայց նա իսկ ու հասկացա, որ այդ ուչ ես։ Ինչպես։ Չի գիտեմ ուակի բխի ինկա։ Լուսանկարը բոլորովի նման չէր, այլ ամեն ինչ ես պատմել էի կմսը։ Ուրի նկարը, հիմա քեզ մոտ։ Ոչ, վերադարձրել է։ Ինչ է ակիս, մի թե այլ կետ կարող էր լիվել։ Պետո։ Այս գերտ ես կոմոսին էի պատմում։ Մի ենք ես չէ ուրիշում էի։ Ուրիշելում։ Քո ընկերուհուն։ Հայտում։ Անյեկին էին։ Արդես գտել հիշելու։ Ես իհարկե նրա մասին չպատմեցի, որովհետև դա ամոթ էր և նույնիսկ սոսկալի։ Ինչու էր սոսկալի։ Ապա ինչ ես կարծում։ Զզվելի է նող գալի, բայց ոչ սոսկալի։
Իսկ չիմա կենտանացա։ Այո, ամեն ինչ վճարվեց։ Ես գիտեմ։ Դու հանդիպեցիր Շուրային, և դու կամուստանում եք։ Դե, երջանկություն եմ սանկան։ Շնորհակալություն։ Բայց ես այնպիսի ոչնչություն չեմ, ինչպես երեկ նկարագրեցիր։ Դե, բավական է, Լուսի։ Այդպես Շարժվենք առաջ, կատարելագործելու աշխարհը։ Անձեր, մեր իսկ ունեցած թերություններով հանդերձ։ Արի ինձ մոտ, երբ ազատ կլինես։ Անպայման։ Բարև ձեզ, բարև ձեզ։